Pare Volorin, այսօր մենք շարունակում ենք մեր դասընթացի երկրորդ մասը, որը նվիրված է լինելու այսպես կոչված business model կտավին, ինչու այն կտավ կոչվում, որտեղ ինքը շատ մեծ է, հարթ է, ու ինչպես եվ ցանկացած նկար, որ սկսում ես նկարել, սկսում ես զրոյից, սկսում ես դատարկ կտավից, դա ձեզ կօգնի ձեր ձեռներեցական գաղափարները, ձեր ձեռնարկը, ձեր բիզնեսի ապագան պատկերել, հա, բայց իհարկե չենք սկսել զրոյից, սկսելու ենք, ես եթե չեմ սխալվում, ձեզնից շատերը, երևի գրեթե բոլորը արդեն իսկ որոշակի գաղափարներ ունեն, ու մի վարկյան ես հիմա կմիացնեմ իմ սլայդերը։ Ահա, ու եկեք սկսենք դատարկեջից։ Նորից կրկնեմ, ով որ մեզ նոր միացավ, մենք այսօր աշխատելու ենք ձեր գաղափարների վրա ու օգնելու ենք ձեր գաղափարները կյանքի կոչել։ Ցանկացած ձեռներես, ցանկացած ապագա բիզնեսմեն, որ սկսում է իր բիզնեսը կառուցելու ուղղությամբ քայլեր անել, մտքեր կառուցել, շատ հաճախ կանգնում է մի շատ կարևոր խնդրի առաջ, որ չգիտի որտեղից սկսի։ Այսինքն կա միտք, կա քիչ թե շատ մտքի ձևակերպում, որ ասենք թե ուզում եմ բացեմ, չեմ, այսինչ բիզնեսը, ուզում եմ լուծեմ այսինչ խնդիրը, հա, բայց ինչ քայլեր է պետք անել, սա շատ հաճախ ամենակարևոր մասնա, որը բացակայում է, ու մենք այսօր միասին վարժություն ենք անելու, որը կօգնի այդ ամեն ինչը համակարգել, հա, բայց սկսելուց առաջ ես կխնդրեմ, որ ձեզնից մի քանիսը, այսպես կամավորական սկզբունքով, միացնեք ձեր միկրոֆոնը, եթե ուզում եք նաև տեսախցիկը, ու նկարագրեք ձեր ձեռնարկը, կխնդրեմ, ով ուզում սկսի։ Եթե չեմ սխալվում, դուք բոլորդ արդեն գաղափարներ ունեք, չէ՞, բոլորդ նույնիսկ ինչ-որ մրցույթում, հա, ներկայացրել եք ձեր գաղափարները։ Բարևում եմ բոլորին, երևի ես սկսեմ առաջինը, հենց ներկայացնեմ իմ հենց մրցույթի ներկայացած հենց այդ ձեռնարկը, թե ընդհանուր խմբերի արդեն խմբի ձեռնարկը։ Դե ոնց ես հարմար, Վարդի, եթե մասնակցել եք մրցույթի, ենթադրվում է, որ ունեք մոտիվացիա այդ մրցույթում հաղթելու, ունեք մոտիվացիա այդ գաղափարը կյանքի կոչելու, բայց եթե իհարկե այս ընթացքում ինչ-որ բան փոխվել է ու ուրիշ գաղափար ունեք, եկեք ընտրենք այն գաղափարը, որը քիչ թե շատ արդեն ձեր մոտ ձևակերպված է, բայց ինչ ավելի կարևոր է, եկեք ընտրենք այն գաղափարը, որը իրականացնելու մոտիվացիա ունեք։ Երևի հենց ընտրեմ առաջին տարբերակը, այսինքն ընտրեմ հենց իմ այն գաղափարը, որը ներկայացել էի մրցույթի ժամանակ, թեև ունեի նաև սպասելիքներ հաղթելու, սկսեմ նրանից, որ ես ապրում եմ Փոկագյուղում, ու Փոկագյուղը ամբողջ Վրաստանում հայտնի է իր թեդե դաթա և մամաթամոնաստերներով, այսինքն հենց եկեղեցիներով, Նինոյի, և ինչ ոչ նաև իր հավանալճի հենց մոտ գտնվելու պայծարով ամբողջ Վրաստանում շատ զբոսաշրջիկներ ու վրացներ, այսինքն ու նաև այլ ազգի մարդիկ փորձում են գալ տեսնելու համար հավանալիճը, ինչ ոչ նաև Փոկագյուղը ինքը այնպիսի տեղադրվածություն ունի, որ բնությանը շատ մոտ է ու կարելի է հետաքրքիր ժամանց կազմակերպել բնության գրկում, ու իմ գաղափարը կայանում է նրանում, որ ես պետք է հիմնեի մի գործակալություն, կարելի ասել, որը պետք է իր միսիան էր, այսինքն որ ներկայացնե այդ մեր գյուղը, Փոկագյուղը, օրինակ
որոշակի մի խումբ պետք է գիդեր աշխատեի ու նրանք պետք է ցույց տան, ասենք թե քանի որ փոկագյուղում կա այնպիսի վայրեր, որտեղ հին այդպես փոկայի ինչ որ բաներ են, այսինքն տարբեր ուժեր եւ այլն եւ այլն դրանք են հավաքված, գիդերը պետք է դրան ծանոթացնել զբոսաշրջիկների, մի խումբ պետք է նաեւ մտածել էի, որ կարող էր ներնագնացնեի մի խումբ աշխատել, որոնք պետք է աբուսարը բարձրացնեի մարդկանց, ոտքով, քայլելով, եւ նշեմ, որ փոկագյուղում ու աբուսարը միակն է հանդիսանում, որ արևածագը եւ մայրամուտը այս երկու դեպքում են արևը ամենամեծն է երևում ու նման է հենց այդ ձվի բռնուցն, այսինքն այդ գունավորումն ու նույնն ու ավելի գազարագույն, այդպես գազարագույնը, այդպես ծեղնագույնը, ու եթե մտածել եք, որ դա կարող է որպես շատ կարևոր մի բան օգտագործել, որպեսզի ձեռնագնացությունը նույնպես ներառի այն գործակալության մեջ, ու որոշակի մասն էլ պետք է նաև ցույց տալ քարվանալ լիճը ու դերակայ եւ ամաթա մոնասերիները, այսինքն բարոանալիջը պետք է ցույց տան, թե ինչպիսի տեխնոլոգիաներ են զբաղվում տեխնոլոգները, այսինքն այդ պրոցեսը կարող են ցույց տալ, թե ինչպես է նաև բարոանալիջը որ կոմեյթ, որ գյուղերն են եւ այլ շրջակայություն նրա ափեի մոտ, եւ դետալ հայ եւ ամաթա մոնասերիների այցելում, որոնք պետք է յուրաքանչյուր զբոսաշրջիկի շատ հետաքրքիր է, ես անձամբ արդեն գիտեմ, թե ինչպես են նրանց գրավում այս երկու եկեղեցիները, ինչ ոչ նաև նրանց ծանոթացում է այդ խանութների, այդեղ նաև խանութներ կան ու նաև ընդհանուր այդ միանձնուհիների ու նաև տղամարդկանց հետ։ Իմ կարծիքով դա ամբողջությամբ կլիներ մեկ գործակալություն, որը կբաժանվեր մի քանի մասերի, մի քանի ուղությունների, եւ ամբողջությամբ կարող եմ ասել, որ այդ միտքը կապված է ቱրիզմի հետ, այսինքն ቱրիզմի ծածկում, տվյալ բնակավայրում, տվյալ դեպքում փոխանցում։ Շատ լավ, շատ լավ։ Ուրիշ ով մեզ կպատմի գաղափարի մասին։ Եկեք գոնե եւս մեկ կամ երկու գաղափար լցենք, որ կարողանանք համեմատել ու մեր վարժությունը արդյունավետ լինել, լավ, ես ուղղակի խնդրում եմ, որ ձեզնից եւս մեկը կամ երկուսը միացնեք միկրոֆոնը, ամաչելու ոչ մի բան չկա, ու նկարագրեք ձեր գաղափարը, ընդհանրակը ում գաղափարները որ նկարագրենք, այնքան ավելի ձեր բիզնեսին լավ կլինի, ձեր ժառանգին լավ կլինի, այնքան ավելի արդյունավետ կլինի մեր վարժությունը։ Ով ով ուզում։ Բոլորը ունեք, չէ՞, գաղափարներ, կա ինչ-որ մեկը, որ չունի գաղափար, օրինակ։ Խնդրեմ, միացրեք ձեր միկրոֆոնը, ասեք, ես գաղափար չունեմ։ Դասից չի լինի, հնարավոր չէ, որ դուք համ գաղափար ունենաք, համ գաղափար չունենաք։ Ես խնդրում եմ, միացրեք ձեր միկրոֆոնը ու ասեք, դուք գաղափար ունեք, թե գաղափար չունեք։ Իմ գաղափարը նույնպես վարդի նման ቱրիզմի հետ կապված է, մանրամասն է, թե ուրիշ։ Հա, եթե հնարավոր է, փորձեք մի քիչ կարճ, հա, Լելի, մի քիչ կարճ նկարագրեք ձեր գաղափարը։ Ես էլ մտածել էի հենց ቱրիզմի վերաբերյալ, որպեսզի զարգացնենք Նինոս Մինդայի շրջանում ቱրիզմը, քանի որ ինչպես վարդին նշեց, Նինոս Մինդան եւ իր հարակից գյուղերը ունեն շատ տեսաժան վայրեր, բայց տուրիստական ընկերությունների պակասության պատճառով կարող եմ ասել, որ զբոսաշրջիկների քանակ այդքան էլ շատ չէ, եւ մտածում եմ, որ կարող ենք այնպես անել, որ զարգացնենք ቱրիզմը Նինոս Մինդայի շրջանում եւ ստեղծել ծրագրեր, որոնք կարող են նպաստել ቱրիստների քանակի աճմանը։ Ես ինչ-որ կոնկրետ առանձնահատուկ գաղափար կամ ինչ առանձնահատուկ կոնկրետ լճերին վերաբերող էի մտածել, կարող ենք լճերում հենց ձկներ աճեցնել եւ հետագայում ቱրիստներին որպես ձկնորսության հրավիրել, նաեւ ինչու՞ չէ լեռնագնացության, որովհետեւ Ջավախքը լեռնային շրջան, Սանցխե Ջավախետի լեռնային շրջանն է,
Եվ նաև ուրիշ տեսարժան վայրեր կան, ինչպես նա ասեց, կան տարբեր բանկեր, եկեղեցիներ, ինչպես հայկական, այնպես էլ վրացական, որոնք իմ կարծիքով շատ հետաքրքիր կլինին, ինչպես տուրիստ, ինչպես այլ ազգի տուրիստների, այնպես էլ հենց մեր տեղական ժողովրդի համար, ովքեր մեծամասնությունը տեղյակ չէ մեր տեսարժան վայրերից, եւ դա հետաքրքիր կլիներ իմ կարծիքով։ Շատ բարի, շատ շնորհակալություն Լելի։ Ես ավելի մանրամասն էի ներկայացրել կոնկուրսում մասնակցելու ժամանակ եւ հաղթողներից մեկն եմ ես, եթե պետք է կարող եմ ավելի մանրամասն ներկայացնել։ Շատ լավ, նույնպեսեք, ես փուլում դեռ բավարար է, ես ուղղակի ուզում տեսնեմ այլ ինչ գաղափարներ կան, գուցե կա ինչ որ մեկը ունի ոչ այդքան տուրիստական ինչ որ այլ գաղափար։ Հարգելի մասնակիցներ, եթե գիվս մի գաղափար լսենք, լավ, կամ մանրամասն, կամ ոչ մանրամասն, ուղղակի հասկանանք ինչ ուղղությամբ եք դուք մտածում, ինչ գաղափարներ ունեք, որ ես էլ ձեզ փորձեմ օգնել այդ գաղափարները կյանքի կոչել։ Եթե օրինակներ չբերեք, մեզ մի քիչ դժվար կլինի աշխատելը։ Բարև ձեզ։ Ես անգերց ասած դեր ընդհանուր գաղափար չունեմ մանրամասնորեն, թե ոնց պետք է անեմ կամ ավելի կոնկրետ ինչ պետք է անեմ, բայց ավելի ուրիշ ուղղությամբ եմ մտածում, որ եթե կարողանամ կատարելագործել իմ դեր փոքր-փոքր գաղափարները, կերտության ոլորտում եմ ուզում, ու ինձ համար շատ կարևոր է կերտության ոլորտը, քանի որ մեր մոտ գյուղերում հիմնականում կրթության մակարդակը համեմատաբար մի քիչ ցածր է, ավելի շատ տարբեր առարգաների հետ կապված ցածր է, ոչ թե ընդհանուր առմամբ, ու որովհետև ների պրոֆեսիոնալության պակաս ունենք, դրա համար մտածում եմ կրթության ոլորտում ինչ որ ծրագիր, որով կարողանանք երեխաներին օգնել, այսինքն կարելի է խմբակներ բանալ կամ դեռ չգիտեմ անգից ասած կոնկրետ գաղափար չունեմ, բայց այս ուղղությունը շատ եմ ուզում, այս ուղղությամբ շատ եմ ուզում, որ ինչ որ բան կարողանամ անել ու երեխեքին օգնել։ Շատ լավ, շատ հետաքրքիր է, ոչ տուրիստական, կրթական, շատ լավ։ Լավ, եկեք այսքանով ուրեմն դեռ սկսենք, բայց ես նորից ուղղակի խնդրում համ եմ մնացած բոլոր մասնակիցներին, ընթացքում երբ ես խնդրեմ ձեր օգնությունը, ձեր մասնակցությունը, մի համաչեք երեխեք ջան, մի համաչեք, միացրեք միկրոֆոնը ու ասեք ձեր գաղափարը կամ փորձեք իմ հարցերին պատասխանել, որտեղ էս ամեն ինչը ձեր համար է արվում ու իրոք սա հրաշալի վարժություն է, ու հիմա ես սկսեմ արդեն բուն վարժության նկարագրությունը, նորից շնորհակալություն Վարդին, Գոարին, Լեյլային, ձեր գաղափարները մեր հետ կիսելու համար։ Տեսեք, ինչպես արդեն ասեցի, շատ ձեռներս ներ մոտ, ու եթե դուք էլ նկատեցիք, հա, թե Լեյլայի նկարագրածը, թե Վարդի նկարագրածը, քիչ թե շատ պատկերացնելի է, այսինքն հնարավոր է պատկերացնել ինչ են ուզում անել, ու կարելի աչքերը փակել, տեսնել տուրիստական գործակալություն, տեսնել ոնց են տուրիստները գալիս, թե Վրաստանից, թե արտասահմանից, թե Հայաստանից, հա, ու այդ ծառայություններից օգտվում, գնում են լճեր, գնում են քարանձավներ, գնում են եկեղեցիներ, ձուկ են բռնում, խորոված են անում, հա, այդ պատկերացնել հնարավոր է, բայց ամենադժվարը այստեղ, որ սկսնակ ձեռներեցները, հա, միշտ կանգնում են դժվարության առջև, այդ քայլերի ամբողջականությունը, քայլերի հերթականությունը, բիզնեսը կառուցելու, հա, առաջի քայլեր անելն է, որը կոպիտացած չգիտեք որտեղից սկսեք։ Չէ, այսինքն ինչն է հետաքրքիր, վերջնական պատկերը քիչ թե շատ հասկանալի է, բայց սկիզբը, ինչ քայլեր է պետք անել, առաջի քայլը որն է այդտեղ հասնելու համար, շատ հաճախ մի քիչ տարակուսող է, շատ հաճախ մի քիչ շփոթվածություն է առաջացնում, չգիտես, տարածք վերցնես, գրասենյակ վարձես, մարդ հրավիրես աշխատելու, փող է երևի պետք, հա, այդ փողը որտեղից վերցնես, շատ հարցեր կան, որ դժվար է այդ հարցերին
ոչ այնքան դժվար է պատասխանել, այլ դժվար է նույնիսկ այդ հարցերի մասին մտածելը։ Ու դրա համար մենք հիմա ձեր հետ կանենք մի վարժություն, որը կոչվում է business model-ի կանվա կամ հայերեն կտավ բառը կարող ենք օգտագործել, business model-ի կտավ։ Սա ուրեմն նախագծվել է մի գիտնականի կողմից, Օստերվալդերը ազգանունը, ինքը դեռ կենթանի է, համատարար երիտասարդ գիտնական է, ու ինքը ըստ էության ստեղծել է մի գործիք, հա, մի թուղթ, մի կտավ, որի վրա պատկերված են 9 կտորներ, 9 սեգմենտներ, 9, այսպես ասած, ուրեմն հատվածներ, որոնցից յուրաքանչյուրը լրացնելով հնարավոր է, թե ինչը շատ կարևոր է, նորաստեղծ բիզնեսը նկարագրել ու ավելով պատկերացնել ինչա պետք անել, թե եղած բիզնեսը տանել հաջորդ փուլ։ Այսինքն շատ գուցե դուք էլ արդեն, հա, ինչ որ սկսնակ բիզնես ունեք, գուցե ինչ որ ձեռագործ իրեր եք պատրաստում, գուցե ինչ որ սուվենիրներ, գուցե որպես անհատ արդեն աշխատել եք որպես գիդ, հա, զբոսաշրջավայր, բայց ուզում եք այս ամիջը տանեք նոր մակարդակի, հա, ավելի բարձր մակարդակի, ու այս գործիքը թույլ է տալիս դա անել, ու նույնիսկ մեծ խոշոր բիզնեսը այս գործիքը կարող է օգտագործել, այսինքն արդեն գործող բիզնեսը այս գործիքը կարող է օգտագործել հաջորդ մակարդակ անցնելու համար։ Եկեք տեսնենք, թե այս գործիքը, կարճ մենք իրենք անվանենք կտավ, հա, բիզնես մոդելի կտավ, կտավը ինչ է իրանից ներկայացնում։ Նախ եւ առաջ կտավի հետ աշխատանքը սկսում ենք կենտրոնից, ամենակենտրոնական հատվածից։ Ինչ է կենտրոնում գրված? Արժեքային առաջարկ։ Այստեղ մենք պետք է ձևակերպենք, թե մեր բիզնեսը, մեր ձեռնարկը ինչ արժեք է ստեղծում։ Հիշում եք, մենք երեկվա վարժության ժամանակ սա քննարկեցինք, որ շատ հաճախ բիզնեսը սկսում են ուղղակի շահույթ ստանալու նպատակով, հա, բայց բիզնես սկսելը ու ձեռներեցությունը մենք պայմանավորվում ենք տարբեր բաներ, հա, որպես դասակարգել։ Ձեռներեցությունը ավելի շատ միտված է խնդիր լուծելու վրա, ու երբ դու խնդիր ես լուծում, դու ինչ որ մեկի համար արժեք ես ստեղծում, չէ՞, այսինքն այն մարդը, որը ունի խնդիր, դու իր խնդիրը լուծելով իր համար արժեք ես ստեղծում։ Հիմա խնդիրները շատ տարբեր կարող են լինել, մենք երեք սա քննարկեցինք, արժեքը ստեղծված շատ տարբեր կարող է լինի, դու կարող ես իր ժամանակը խնայես, կարող ես իրան ինչ-որ նոր բան տաս, ինքը դեռ ինքը հաճախորդ տեսել կյանքում, հա, օգնես իրան գումար խնայել, որտեվ քո ծառայությունը ավելի մաչելի է, եւ այլն, եւ այլն, հա։ Հիմա պետք է հասկանանք, ինչ արժեք ենք մենք ստեղծում, ու եթե վերադառնանք օրինակ Լեյլայի բերած օրինակին, հա, եթե չեմ սխալվում, Վարդին էլ էր, չէ, նման օրինակի մասին խոսում, զբոսաշրջության, լճերի, լեռների, հա, եկեղեցիների, տեսեք, այդտեղ արժեքը որն է, հա, չկա բավարար ինֆորմացիա այդ տարածաշրջանի մասին, չկա հնարավորություն այդ տարածաշրջանը տեսնելու, բացահայտելու, կա մեծ պոտենցիալ խոհանոցի հետ կապված, ձկնաբուծության հետ կապված, հա, բնության հետ կապված, օրինակ հնչած մայրամուտն է շատ սիրուն, լեռնագնացության պոտենցիալ կա, եւ այլն, եւ այլն։ Սա հենց այն արժեքն է, սա հենց այն արժեքն է, որը ստեղծվում է, բայց շատ կարևոր է սրան հստակ ձևակերպում տալ, այսինքն մենք կարողանանք պատասխանել այս հարցերին, ինչ արժեք ենք մենք տալիս հաճախորդին, հաճախորդի որ խնդիրն ենք մենք լուծում, ամեն սեգմենտին ինչ ապրանքներ ու ծառայություններ ենք տալիս, այ արժեքային առաջարկը սա է։ Եթե խոսքը գնում է արտասահմանցի զբոսաշրջիկների համար, իրանց արժեքը, որ մենք տալիս ենք, գուցե ավելի շատ խոհանոցն է, որովհետև կարելի է ենթադրել, որ թե վրացիները, հա, Վրաստանի
մյուս ժողովուրդները այդ խանութին քիչ թե շատ արդեն ծանոթ են, իրենք էլ շատ լավ այդ նույն խորովը ծանում են, գուցե դա այդքան իրենց համար նոր բան չլինի, հա, բայց տեղացիների համար գուցե ավելի մեծ արժեք լինի, չգիտեմ, բնությունը, գուցե ավելի մեծ արժեք լինի լեռնագնացությունը եւ այլն եւ այլն։ Այստեղ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, թե ովքեր են մեր հաճախորդները, ովքեր են մեր հաճախորդների սեգմենտը։ Դրա համար հիմա եկեք վերադառնանք մեր կտավին ու տեսեք մեր կտավի աջ մասում ինչա գրած։ Հաճախորդների սեգմենտներ։ Հիմա եկեք հասկանանք, թե այդ հաճախորդների սեգմենտները ովքեր են, ու համար ենք մենք ստեղծում արժեք, ովքեր են մեր ամենակարևոր հաճախորդները։ Ձեզնից յուրաքանչյուրը, մենք բոլորս, պետք է հնարավորություն ունենանք, պետք է կարողանանք այս վարժությունը կատարենք ու հասկանանք, թե մեր հաճախորդների սեգմենտները ովքեր են, ովքեր են մեր հաճախորդները։ Օրինակ, նախորդ օրինակներում, հա, մենք լսեցինք, թե արտասահմանցիները, թե տեղացիները կարող են այս ծառայությունից օգտվել, բայց եկեք այդ տեղացի ու արտասահմանցի, որտեղ եթե դեր գու բառը իրար կողք դնում ես, արդեն ստացվում է բնակչության մոլորակի ողջ բնակչությունը, չէ՞, որտեղ դու մոլորակին որ նայես, ցանկացած մարդ կամ տեղացի է, կամ արտասահմանցի է։ Հիմա շատ կարևոր է, որ մենք հաճախորդներին ավելի լավ հասկանանք, ավելի լավ պատկերացնենք, թե տեղացին ով է, իր տարիքը, իր սեռը, իր գնողունակությունը, ինքը երեխեքի հետ է, թե առանց երեխեքի է ճամփորդում, քանի հոգով են ճամփորդում, իր մեքենայով է գալիս, թե ոտքով է գալիս, թե հեծանվով է գալիս, թե տրանսպորտով է գալիս, հա, անպայման չի այս բոլոր հարցերի պատասխանները այս փուլում ունենանք, հա, բայց քիչ թե շատ մոտավոր դուք պիտի կարողանաք ձեր աչքերը փակել ու պատկերացնել ձեր հաճախորդը ով է, այսինքն բացում եք տուրիստական գործակալություն, ով է ձեզ զանգելու, ով է Facebook-ով մեսեջ գրելու, ով է ձեր ծառայությունները առնելու, ով է ձեր ընկերության հաշվի համարին գումար փոխանցելու, այդ մարդը կամ այդ մարդիկ ովքեր են, վրացի է, թե արտասահմանցի է, Վրաստանից է, ջավախքի հայերն են, թե Հայաստանից եկած հայերն են, ընտանիքով են, թե մի հոգով է եկել, հա, սա շատ կարևոր է, որ մենք մնացած բիզնես մոդելի հատվածները, կոմպոնենտները ավելի լավ հասկանանք ու մեր ընդհանուր բիզնես մոդելը ճիշտ նախագծենք, ու դրա համար ստեղ չի կարելի լինել շատ ընդհանրական, ասել դե իմ հաճախորդը տեղացներն են ու արտասահմանցիներն են, ընդհակառակը պետք է լինել ինչքան հնարավոր է ավելի հստակ ու ավելի հստակ պատկերացնել, գոնե այսպես ամենահավանական, ամենասպասելի 1, 2, 3, 4 սեգմենտները, որոնք օգտվելու են մեր ծառայություններից, որոնք գնելու են մեր ապրանքները, այդ սեգմենտները պետք է հասկանալ։ Հիմա եթե վերադառնանք մեր օրինակին, հա, շատ կարևոր է նաև ունենալ որոշակի ինֆորմացիա, որոշակի վիճակագրություն, օրինակ, թե որ երկրներից են գալիս տուրիստները Վրաստան, կամ այդ տուրիստները, որ գալիս են, ինչ ծառայություններից են օգտվում, ինչ գումար են ծախսում միջինում, հա, որպեսզի մեր ծառայությունների բազմազանությունը, մեր ծառայությունների առանձնահատկությունները բավարարեն նաև իրանց սպասելիքներին, հա, ու ստեղ մի հատ էլ շատ կարևոր բան հասկանալ, որ այդ ինֆորմացիայի մեծ մասը ըստ էության անվճար ինտերնետում կա, այսինքն կա օրինակ Վրաստանի տուրիստական ադմինիստրացիան, հա, Georgian Agency Tourism Administration, GNTA, որը ամեն ամիս, ամեն երամսյակ, ամեն կիսամյակ, ամեն տարի որոշակի ինֆորմացիա իր կայքում անվճար տրամադրում է, հա, գրում է, որ այս ամիս Ուկրաինայից այսքան մարդ է եկել, այս ամիս, չգիտեմ, Հայաստանից այսքան մարդ է եկել։ Կա նաև տեղեկություն, թե միջինում քանի գիշեր են անցկացրել զբոսաշրջիկները Վրաստանում, հա,
ինչքան փող են ծախսել միջինում կամ ոչ միջինում, եթե նման հետազոտություն կա։ Ու մի հատ էլ շատ կարևոր բան, որ եթե այդ ինֆորմացիան չկա կամ կա, բայց ամբողջական չի, դու կարող ես այդ ինֆորմացիան ինքնուրույն բացահայտել, հետ փոքրիկ հետազոտություն անցկացնելով ինտերնետի միջոցով, ընկերների միջոցով, Facebook-ի միջոցով, ուղղակի հասկանալ, մարդկանց հարցնել, եթե նույնիսկ հնարավորություն կա, ու պայմանական եմ ասում, ձեր քաղաքում, ձեր գյուղում տեսնում եք, ակնհայտ զբոսաշրջի կա, տեսնում եք, ակնհայտ արտասահմանցի է, մոտեցեք ու հարցրեք, որ երկրից եք դուք, ինչի եք եկել ստեղ, քանի օր եք նախատեսում անցկացնել, հա, ինչ պլաներ ունեք։ Շատ կարևոր է, որ դուք մտնեք այդ զբոսաշրջիկի, ձեր պոտենցիալ հաճախորդի գլխի մեջ, հա, ու հասկանաք ինքը ինչ ակնկալիքներ ունի, ինչ սպասելիքներ ունի, ինչի համար, ինչա ինքը ման գալիս։ Ուստեղ իհարկե կա հակառակ կողմը, որ եթե ձեր մոտ ինֆրաստրուկտուրան զարգացած չի, այսինքն զբոսաշրջիկները չեն գալիս, ու հենց դրա համար էլ դուք տեսնում եք նոր արարություն անելու հնարավորություն, դուք տեսնում եք հնարավորություն նոր բիզնես սկսելու, փորձեք գտնել նման զբոսաշրջիկների ուրիշ տեղեր։ Զբոսաշրջիկը կարող է Բորժոմի գնալ, որտեղ Բորժոմիում արդեն ինֆրաստրուկտուրա արդեն ենթակառուցված կա, կարող է ինքը Թբիլիսիում, կարող է ինքը Աջարայի լեռներում, հա, փորձեք իրենց գտնել ինտերնետով, ծանոթներով ու հարցազրույց անել, ինչ որ հետազոտություն անել, հասկանալ, թե իրենք ինչ են ուզում անել։ Կամ դուք պատկերացրեք ձեր զբոսաշրջիկին ու արդեն քայլեր արեք իրան գրավելու ուղղությամբ։ Եկեք վերադառնանք մեր կտավին։ Տեսեք, ինչ է կատարվում աջ հատվածում։ Արժեքային առաջարկից դեպի հաճախորդներ գնալու համար մենք ունենք ևս երկու հատված, հա, ևս երկու կտոր։ Մեկը դա հաճախորդների հետ հարաբերություններն են, մյուսը դա ճանապարհներն են։ Եկեք խոսենք հաճախորդների հետ հարաբերություններից։ Ինչպեսի հարաբերություններ ենք մենք, ինչպես հարաբերություն ենք սպասում, հա, մեր սեգմենտներ, այսինքն այդ հաճախորդները, ում հետ, որ մենք պատրաստվում ենք հարաբերություն կառուցել, ում հետ մենք պատրաստվում ենք բիզնես անել, իրենք ինչ հարաբերություն են մեզնից սպասում։ Այս հարաբերություն բառը շատ հարաբերական է։ Օրինակ, սա լինելու է մեկ անգամյա գործարք, թե չէ, սա լինելու է գործարք, որ իրանք ամեն շաբաթ կամ ամեն ամիս կամ ամեն տարի, հա, ամեն սեզոն գործարքից օգտվելու են, թե չէ։ Տեսեք, այնտեղ օրինակ հնչեց կրթական, հա, բիզնեսի մասին, որ դեռ այդքան ձևակերպված չի, եթե չեմ սխալվում, գոհարներ այդ օրինակը բերում, բայց կա արդեն գիտե շատ պատկերացում, որ խոսքը գնալու է երեխեքի կրթության մասին, հա, տեսեք, ստեղ բիզնես մոդելը լրիվ ուրիշ է, ստեղ պատկերացումը լրիվ ուրիշ է, որովհետև դալնելու է դասընթացներ, դալնելու է կրթություն, երկու շատ կարևոր առանձնահատկություն։ Ինքը երեխան փող չունի, վճարելու է երեխու ծնողը, այսինքն թեև քո հաճախորդը, քո ծառայությունը ըստ էության մատուցվելու է երեխային, բայց վճարողը ծնողն է, հա, կամ տատիկ-պապիկն է, այստեղ այդ նյուանսը կա։ Ու երկրորդը կրթությունը ինքը որպես այդպիսին, որպես դասընթաց, որպես, չգիտեմ, մանկապարտեզ, մասնավոր դպրոց եւ այլն, ինքը շարունակական է, ինքը երկար է, հա, այսինքն ինչպիսի հարաբերություն եք կառուցում հաճախորդի հետ, դրա դեպքում պատասխանը լինելու է շարունակական, երկար, հա։ Եթե խոսենք մա տուրիստների մասին, ամենայն հավանականությամբ սա լինելու է մեկ անգամյա կամ տարեկան կամ 2-3 տարին մեկ անգամ կրկնվող հարաբերություն, եթե խոսքը արտասահմանցների մասին, որովհետև իրանք որպես կանոն նույն տեղը ամեն տարի կամ տարեկան մի քանի անգամ չեն գնում, չէ՞։ Կան իհարկե տուրիստներ, ովքեր այդպեսին են, բայց օրինակ եթե խոսում ենք ներքին զբոսաշրջիկների մասին, օրինակ վրաստանցիների մասին, հա, մանավանդ հիմա, որ սահմանները դեռ փակ են ու հələ հայտնի չի երբ կբացվի ու ինչ կլինի, ինչ պայմաններով կբացվի, գուցե իրանք վերցնեն 2-3-4 անգամ արձակուրդ, ու կարճ արձակուրդ, ասենք շաբաթվա վերջ, վիկենդներին, ու այնպես անենք, որ կան լիճը տեսնեն, կան այդտեղ խորովածանեն, ժամանակի հետ
ընտանիքի ժամանակ անցկացնա, այսինքն ստեղ այդ առանձնատկությունները շատ տարբեր են, որովհետև զբոսան շրջիկը զբոսան շրջիկա, բայց ինքը Հունաստան տարեկան գնում է մի անգամ, ուրը հայտնի չի հաջորդ տարին քելի Հունաստան կգնա, թե չէ կարող հաջորդ տարի գնա Բուլգարիա, հա, կամ Կիպրոս։ Բայց եթե խոսում ենք Վրաստանի ներսում, հա, այս պայմաններում գուցե զբոսան շրջիկը մի սեզոնի ընթացքում մի քանի անգամ լինի ձեր հաճախորդը։ Հնարավոր է, չէ՞։ Այս դրամը շատ կարևոր է հասկանալ ամեն սեգմենտի հետ ինչպեսի հարաբերություններ ենք կառուցում։ Ու այստեղ արդեն առաջանում բազմաթիվ հարցեր։ Եթե ինքը նոր հաճախորդ է, առաջի անգամ մեր ծառայություններից օգտվում, մենք իրան զեղչ առաջարկում ենք, թե չէ։ Թե զեղչ ենք առաջարկելու երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ վերադարձող հաճախորդին։ Թե զեղչ ենք առաջարկելու, բայց տարբեր զեղչեր երկու սեգմենտին էլ, երկու տեսակի հաճախորդին էլ։ Ինչն է մեր բիզնեսի համար ավելի լավ, ինչն է ավելի ճիշտ։ Այս բոլոր հարցերը մենք պետք է նախև առաջ ձևակերպենք այդ հարցերը ինքներս մեզ տանք, ինչից հետո փորձենք այդ հարցերին պատասխանել։ Էլի շատ կարևոր բա, այդ հաճախորդը, որ չգիտեմ, Facebook-ով հաղորդագրություն գրեց, գրեց բարև ձեզ, շատ հետաքրքրված եմ ձեր ծառայություններից օգտվելու, ինչ արժե։ Մենք իրանի չենք ասում, ուղղակի ասում ենք, չգիտեմ, 400 լարի, թե ասում ենք բարև ձեզ, շնորհակալություն ձեր հետաքրքրվածության համար, մենք շատ ուրախ ենք, որ որոշել եք օգտվել մեր ծառայություններից, մեր ծառայությունը արժե այսքան, եթե գնում եք երկրորդ անգամ այսքան զեղչ, կամ շաբաթ-կիրակի այսքան զեղչեր ունենք, եւ այլն։ Այսինքն նույնիսկ հաճախորդի հետ խոսելու ձևը, խոսելու ոճը, սա էլի մտնում է հաճախորդների հետ հարաբերությունների, այսպես ասած, նկարագրության մեջ, որ էլի շատ տարբեր կարա լինի, կախված բիզնեսի բարդությունից, ոլորտից, ծավալներից, կան բիզնեսներ, որտեղ սա անելը շատ դժվար է, գրեթե անհնար է, որովհետև հաճախորդը անդադ շատ արագ է, հա, այդ ցիկլը շատ արագ է այդ շրջանը հաճախորդը սպասարկելու, օրինակ ռեստորանում կամ սրճարանում, հա, fast food, չէ, Մակդոնալդսում եթե եղել եք, հաճախորդը շատ արագ մտավ, պատվիրեց, գնաց, որ մաքսիմում բարև ձեզ, մաքսիմում շնորհակալություն։ Բայց եթե ռեստորան է, այդտեղ շատ հաճախ ռեստորանի տերը կամ գլխավոր խոհարարը կարողա մոտենա, հարցնի, ինչը դուր եկավ, ինչը դուր չեկավ, բա մենք նաև սենց գինի ունենք, բա սենց փոքրիկ նվեր ունենք ձեր համար, հա, կամ հյուրանոցում, հա, կա հյուրանոց, ուղղակի մտնում ես, գրանցվում ես, մտնում ես, քնում ես, դուրս ես գալիս, հա, չեք-աուտ ես լինում, բայց կա հյուրանոց, որ մտար այնտեղ սեղանի վրա ինչ-որ նվեր ա դրած, ինչ-որ բացի կա դրած, ինչ-որ ամպեմեն ինչ-որ թանգարժեք գինի դրած լինի, հա, կարա չուրջխել ա լինի, որը, չգիտեմ, 2-3 լարի արժի, բայց այդ նվեր անելու ժեստը հաճախորդի կողմից որպես կանոն շատ լավ է ընկալվում, բայց էլի սա ձեր որոշումն է, սա ձեր բիզնեսն է, դուք ինչ տիպի բիզնես եք ուզում կառուցել, ինչ տիպի հարաբերություն եք ուզում կառուցել ձեր հաճախորդի հետ, որը կլինի սովորական, նորմալ, ստանդարտ, թե կլինի առանձնահատուկ ու միտված այդ հաճախորդի լոյալությունը ձևավոր ստեղծելու, հա, մշակելու, որ այդ հաճախորդը ամբողջովին չի հաջորդ անգամ նորից ձեր մոտ գա, հա, կարող ինքը չի պլան, մոտակա 5 տարում էլ Վրաստան կարող է չգա, բայց ինքը ունի Facebook, ինքը ունի Instagram, ինքը ունի ընկերներ, ու ինքը կարող ուղղակի պատմի, որ այսինչ լավ էր, այսինչ զբոսաշրջային գործակալություն ծառայություններից օգտվեցի ու ինձ վերջում չուրջխելա նվիրեցին կամ այսինչ նվերը արեցին, որը շատ հաճելի է ու այնքան հաճելի է, որ ինքը սկսում է բոլորին դրա մասին պատմել։ Ու սա պատմելով, իհարկե, դա նպաստելու է, որ նորանոր հաճախորդներ գան ու ձեր բիզնեսի ձեր ծառայություններից օգտվեն։ Դա համար այս հատվածը շատ կարևոր է։ Ու մյուսը, եթե հիշում եք, ճանապարհներն են, հա։ Տեսեք, կա արժեքը, կա ապրանքը, կա ծառայությունը, ու կա արդեն քիչ շատ մեր պատկերացրած հաճախորդը, մեր հաճախորդի սեգմենտները, հա, այս ճանապարհներ հատվածը մեզ թույլ է տալիս պատասխանել այն հարցին, թե ինչ ճանապարհներով ենք մենք հասնելու
մեր հաճախորդներին ինչ ճանապարհներով են հասնելու սեգմենտը։ Այստեղ ճանապարհը իհարկե բառացի ճանապարհը չի, հա, տրասան չի։ Այստեղ ճանապարհը ապրանքը հաճախորդին հասցնելու ձևերի մասին, հա։ Սա իհարկե շատ կախված է ա ինչն է մեր ապրանքը, ինչն է մեր ծառայությունը, ու բ ովքեր են մեր պոտենցիալ հաճախորդները, ովքեր են մեր հաճախորդների սեգմենտները։ Մի քանի օրինակ այստեղ բերեմ, տեսակ, երբ ինչ-որ մեկը կինոնկարը նկարում, հա, Հոլիվուդում կամ Վրաստանում կամ Եվրոպայում, այդ կինոնկարի հաճախորդը, ու միջին վիճակական հաճախորդը կինոսիրող, կինոթատրոն այցելող, կինով հետաքրքրվող մարդն է, հա, որ ունի ազատ ժամանակ, որը համապատասխանում է որոշակի տարիքային խմբի, որ ունի որոշակի գումար եկամուտ, որ ինքը կարող է ծախսել կինոթատրոնի վրա, հա։ Հիմա ինչ ճանապարհով է կինոն հասնում հաճախորդին, ինչ ճանապարհով է հաճախորդը վճարում, որ այդ ֆիլմը տեսնի, որ այդ ծառայությունից օգտվի։ Ճանապարհ համար 1 դա կինոթատրոններն են, հա, որ կինոստուդիան պայմանավորվում է դիստրիբուտորի հետ, դիստրիբուտորը պայմանավորվում է կինոթատրոնների հետ, ու այդ կինոթատրոնում ցուցադրվում հենց այդ ֆիլմը, ու հաճախորդը կինոթատրոնին, հա, կասային, հետո արդեն իրանք իրանց վերահաշվարկը անում են, որպեսզի ստուդիան էլ այդ փողը աշխատում, հա, ֆիլմը վաճառելուց։ Մյուս ճանապարհը մի քիչ ավելի ժամանակակից, դա Netflix-ն է կամ ինտերնետն է կամ ամենատարբեր սայթերն են, կամ չգիտեմ, եթե ձեր մոտ կա Silknet-ն է, այդ ինտերնետ հեռուստատեսությունն է, հա, որ ֆիլմը կարող ես նայել մեկ անգամ վճարելով կամ ամսական բաժանորդագրվելով տանը, հա, բազմոցի վրա նստած առանց կինոթատրոն գնալու, հա, դեսեք, սա էլ ճանապարհ է, որով օրինակ ֆիլմ արտադրողը կարա հասնի իր հաճախորդին։ Եթե խոսենք զբոսաշրջության մասին, որտեղ դուք ինձ ուրիշ օրինակներ չտվեցիք, զբոսաշրջիկին հասնելու ճանապարհը որն է, դա նույն գործակալություններն են, հա, այսինքն կա ծառայություն, կա, ասենք, չգիտեմ, ձուկ բռնելու, այդ ձկնից խորոված սարքելու ծառայությունը, բայց զբոսաշրջիկը ոնց սրա մասին պետք է իմանա, ինչ ճանապարհով ենք մենք իրան հասնում։ Սա կարան լինել այլ զբոսաշրջային գործակալությունները, ովքեր վաճառում են կամ վերավաճառում են ամենատարբեր տուրերը, հա, սա կարան լինեն տուրիզմի ինֆորմացիոն կենտրոնները, որոնք ես չգիտեմ Ջավախքում կա թե չէ, բայց Հրաստանի շատ-շատ տարբեր մասերում, համ Բաթումիում, համ Թիֆլիսում, համ Քութայիսում կա այդ Tourism Information Center, տուրիզմի ինֆորմացիոն կենտրոն, որը լրիվ անվճար, մտնում ես, հա, աշխատակիցները նստած են, բազմաթիվ ֆլայերներ են դրած, չգիտեմ, գրքեր են դրած, թերթիկներ են դրած, ու ինֆորմացիա կա, չգիտեմ, այսինչ հյուրանոցի մասին, այսինչ հոսթելի մասին, այսինչ եկեղեցների կամ տուրերի մասին, հա, սա էլ ճանապարհ է զբոսաշրջիկին հասնելու համար։ Ու տեսեք, էլի ինչքան է կարևոր հասկանալ, թե մեր հաճախորդը ով է, մեր սեգմենտը ով է, իրեն ճիշտ ճանապարհով հասնելու համար, որովհետև եթե մենք ասում ենք լավ, եկեք աչքերը փակենք, պատկերացնենք, մեր հաճախորդը դա ինչ որ տարիքի զբոսաշրջիկ, որը արդեն Վրաստանում է, որը էլ չգիտի ինչ անի, էլ չգիտի ինչի վրա փող ծախսի, ու ինքը երևի թե մտնում է տուրիզմի ինֆորմացիոն կենտրոն ինֆորմացիա ստանալու համար, ահա, տուրիզմի ինֆորմացիոն կենտրոնն է կարելի լինի ճանապարհ զբոսաշրջիկին ինֆորմացիա տալու համար մեր ծառայության, մեր արժեքի մասին։ Լավ։ Ուրիշ ինչ օրինակներ կբերեք դուք, խնդրեմ։ Ինչ ես ուզում եմ, դուք մի քիչ ավելի ակտիվանաք, խնդրեմ, միացրեք ձեր միկրոֆոնը, ու ինձ ասեք, օրինակ, ինչ ուրիշ ճանապարհով, հենց այս օրինակի վրա, ոնց է կարելի հասնել տուրիստներին, զբոսաշրջիկներին, կամ գուցե ուրիշ օրինակ բերեք, խնդրեմ։ Կարող ենք, օրինակ, ինչ-որ բուկլետներ կամ ինչ-որ բաներ բաժանել։ Ահա, որտեղ եք բաժանել այդ բուկլետները։
Օրինակ իմ կարծիքով Լինոս Մինդայում կամ ավելի մեծ, այսինքն Թբիլիսիում, որտեղ կներկայացվի հենց այդ մեր տուրիստական գործակալությունը։ Շատ լավ։ Իսկ այդ բուկլետներում եք բաժանելու ճանապարհորդներին կամ այսինքն անցորդներին։ Անցորդներին։ Բայց եթե ամենակարևորը մարդը արդեն կդնեն տուրիստներին։ Շատ լավ։ Այսինքն պետք է երևի թե ամենայն հավանականությամբ դատանք արտասահմանցներին, չէ՞, տուրիստներին։ Շատ լավ։ Շատ լավ, շատ լավ օրինակ է, ֆլայերներ։ Ուրիշ օրինակ ունենք։ Օրինակ ինտերնետի միջոցով, չէ՞, որովհետև այդ նույն զբոսաշրջիկը երևի Google-ում բացում է, հա, ու poisk է տալիս, փնտրում է, չգիտեմ, զվարճանքներ Վրաստանում, կամ ինչ անել Վրաստանում, կամ եկեղեցիներ Վրաստանում, կամ վրացական խոհանոց, հա, ու եթե ինքը դա Google-ում հետաքրքիր տարբերակ կարող եմ առաջարկել, Facebook-ում կարող ենք բացել Edge, որտեղ ներկայացնենք, թե Վրաստանում ինչ տեսարժան վայրեր կան, վրացական խոհանոցից նկարներ, բաղադրատոմսեր եւ այլն, եւ շատ մարդիկ, ինչպես նաեւ տուրիստները, մտնելով Edge-ը կարող են տեսնել։ Շատ լավ, բայց տուրիստը ոնց է Edge-ի մասին իմանալու։ Դե սկզբից կարող ենք լրատվամիջոցներով PR անենք։ Դե կարծում եմ կլսեն, հետո մեր ընկերների միջոցով կտարածենք Edge-ը ու արդեն շատ հետևորդներ կունենա ու կարողանանք ընդլայնել սահմանները։ Շատ լավ։ Տեսեք, ճիշտ ուղղությամբ եք գնում, բայց ես մի քիչ համաձայն չեմ լրատվամիջոցների մասին։ Էլի եմ ասում, եկեք հենց պատկերացնենք մեր տուրիստին։ Մեր տուրիստը արդյոք նայում է լրատվամիջոցներ կամ կարդում է լրատվամիջոցներ, որտեղ, որոնք որ կգրեն այդ Edge-ի մասին։ Մեր եկեք պատկերացնենք, մեր տուրիստը, հա, մեր հաճախորդը, որտեղ է։ Գերմանիայում է, առավոտը արթնանում է, սուրճախմում, նստում է հեծանիվ, գնում է գործի, հետո երեկոյան հետ է գալի տուն, բացում է ինտերնետը ու սկսում է մանգալ տոմսեր դեպի Վրաստան, մանգալ հյուրանոցներ Վրաստանում, չէ՞։ Արդյոք ինքը կարդում է ինչ-որ լրատվամիջոց, կամ ինչ լրատվամիջոց է ինքը կարդում, որը կգրի ինչ-որ վրացական Facebook-յան Edge-ի մասին, ինչ է կարծում։ Եթե լրատվամիջոցը CNN-ն է, կամ Euronews-ն է, կամ Forbes-ն է, կամ ինչ-որ մեծ համաշխարհային, հա, միջազգային լրատվամիջոց է, իհարկե, այդտեղ ինֆորմացիան տալով մենք զբոսաշրջիկին կհասնենք։ Բայց ես ուզում եմ դուք նաև պատկերացնեք, որ այդ լրատվամիջոցներում գովաս տեղադրելը կամ նման կարգի ինֆորմացիա տրամադրելը բավականին թանկ է, շատ թանկ է, ու սա ավելի բարդացնում է, հա, մեր առաջ դրած խնդիրը, բայց միևնույն ժամանակ սա մեզ հնարավորություն է ստեղծում նոր արարություն անելու, այսինքն մտածելու ինչ-որ նոր գաղափար, թե ինչպես է կարելի հասնել այդ զբոսաշրջիկին, ուրիշ ինչ ճանապարհով է հնարավոր հասնել այդ զբոսաշրջիկին, որ համատաբար մաչելի լինի, բայց հնարավոր լինի։ Եկեք ես ձեզ մի օրինակ բերեմ, որը ռեալ օրինակ է։ Օրինակ Վրաստանի կառավարությունը ինչ է անում Երևանում։ Ու եթե չեմ սխալվում, նաև Հայաստանի այլ խոշոր քաղաքներում։ Երևանում ես ինքս սա տեսել եմ ավտոբուսների վրա ու այդ գովազդային վահանակների վրա, քաղաքում որ լինում են, հա, մայթերի վրա, տեղադրում է գովազդ, որ այցելեք Վրաստան, այցելեք Բաթումի, անցկացրեք ամառը Վրաստանում։ Դեսեք, ինքը համեմատաբար մաչելի է, հա, որտեղ դա այդքան էլ շատ մեծ ծախսերի հետ կապված չի։ Ինքը շատ թիրախային է, որտեղ դուք էլ շատ լավ գիտեք, որ Վրաստան այցելող զբոսաշրջիկների բավականին մեծ հատվածը հենց Հայաստանից են գալիս, հա, ու Երևանից են գալիս, ու մտածել ասել եմ, ոնց գտնենք երևանցիներին։ Երևանցիներին ինչ են անում, ապրում են Երևանում, քայլում են փողոցով, նստում են ավտոբուս, գնում են սրճարան, եկեք այդտեղ դնենք գովազդ, որ իրանք սա տեսնեն, ու Հունաստան գնալու փոխարեն որոշեն գան այս տարի Վրաստան, օրինակ։ Համաձայն եք, չէ՞։ Այսինքն սա համատաբար հետաքրքիր, նորարար, հա, ստեղծագործ լուծում է թիրախային հաճախորդների մի կարևոր խմբի, մի կարևոր սեգմենտի,
գրավելու համար, հա? Բայց օրինակ եթե մենք հիմա խոսում ենք գերմանացի զբոսաշրջիկներին բերելու Սամսաջավախետի, հա? Աստղ մի քիչ արդեն դժվար է։ Նա որ ասում է գերմանիան հսկայական երկիր է, ունի մի քանի տասնյակ խոշոր քաղաք, հա, Բերլինն է, Մյունխենն է, չգիտեմ, Ֆրանկֆուրտն է, արդյոք այս զբոսաշրջիկները քաղաքներից մեծ քաղաքներից են գալիս, թե փոքր քաղաքներից են գալիս, դա շատ կարևոր, մենք այդ տեղեկությունը չունենք։ Ունենք այդ տեղեկությունը ստանալուց հետո ենթադրենք պարզվեց, որ Բերլինից են գալիս զբոսաշրջիկների մեծ մասը Վրաստան, ենթադրենք։ Լավ, ի՞նչ անենք այդ Բերլինցի զբոսաշրջիկներին Թիֆլիս կամ տվյալ դեպքում ճավախ բերելու համար, ինչ Բերլինի մետրոյում գովազդ տեղադրենք։ Ասում եք Բերլինի մետրոյում գովազդ տեղադրելը ինչ թանկ է։ Չէ, կարող ենք օրինակ Վրաստանի այրոպորտի մեջ ինչ որ շատ լավ, այդ էլ է շատ լավ տարբերակա, բայց տեսեք այստեղ մի հատ էլ ինչ նյուանս կա, զբոսաշրջիկների մի մասը, որ գալիս է, արդեն իսկ ամեն ինչ պլանավորել են գալուց առաջ, մի մասը, ճիշտ եք ասում, տեղում են որոշում, տեղում են կողմնորոշվում, ու նորից շատ կարևոր է մենք հասկանանք, թե որ սեգմենտն է մեր համար ավելի կարևոր, որոնք են մեր սեգմենտները, ու նույնիսկ այդ իրանց առանձնահատկությունը հաշվի առնենք, իրանք Վրաստան գալուց առաջ ամեն ինչ արդեն պլանավորել են, թե եկել են աերոպորտում, շատ լավ օրինակ եք բերում, հա, աերոպորտում նայում են պատերին, ասում են, վայ, այսինչ հետաքրքիր է, այսինչ սիրուն ֆոտո է, այսինչ սիրուն լիճ է, այսինչ սիրուն մայրամուտ է, այս որտեղ է, ես ուզում եմ գնալ այդտեղ։ Այնպես որ շատ լավ օրինակ եք բերում, շատ ճիշտ օրինակ եք բերում, բայց էլ այս օրինակը չպետք է լինի ինքնանպատակ, ինքը իրոք պետք է համապատասխանի ձեր հաճախորդի սեգմենտներից մեկին, ու ես նորից ուղղակի ուզում եմ վերադառնամ մեր կտավին, որ դուք այսպես մտքում փորձեք այս ճանապարհը կառուցեք, հա, որ ինքը արժեքային առաջարկից, հա, ես փորձեմ այդտեղ նկարել, եթե ստացվի, այսպես տեսնում եք, այս կարմիր կետը, այսինքն այս արժեքային առաջարկից գաք դեպի հաճախորդների սեգմենտներ, այսինքն կախված թե այս սեգմենտը ով է, ովքեր են, ինչ առանձնահատկություններ ունեն, մենք մեր առաջարկը իրենց արդեն կտանենք այս ճանապարհով կամ ուրիշ ճանապարհով կամ ուրիշ ճանապարհով, եթե մեր սեգմենտը դա Վրաստան այցելած, չկողմնորոշված, արկածախնդիր, տեղում որոշումներ կայացնող զբոսաշրջիկն է Եվրոպայից կամ չգիտեմ այլ երկրներից, այո, շատ լավ օրինակ է, կարելի է դնել աերոպորտում գովազդ, բայց նորից եմ ճշտում, նույնիսկ Թիֆլիսի աերոպորտում, Քութայիսի կամ Բաթումի աերոպորտում գովազդը շատ թանկ է, ու դրա համար դուք որպես ձեռներեցներ, որպես ապագա ձեռներեցներ պետք է անընդհատ մտածեք նորարարության մասին, նույնիսկ այս ճանապարհներում նորարարություն անելու մասին, թե ինչպես է կարելի ձեր հաճախորդին հասնել, ձեր հաճախորդի սիրտը գրավել, լավ։ Եկեք հիմա անդրադառնանք մեր կտավի հաջորդ հատվածին, ասենք հիմնական գործընկերներն են, հա, եթե նայում ենք կտավին, իրանք կտավի ամենաձախ հատվածում են։ Հիմա ինչ է ենթադրում հիմնական գործընկերները։ Բիզնեսը սկսելու առաջ, բիզնեսը սկսելու ուղղությամբ քայլեր անելիս, մենք պետք է ձևակերպենք հետևյալ հարցերը ու փորձենք գտնել այս հարցերի պատասխանները։ Ովքեր են մեր հիմնական գործընկերները, ովքեր են մեր հիմնական մատակարարները, ի՞նչ հիմնական ռեսուրսներ ենք մենք ձեռք բերում մեր գործընկերներից, ի՞նչ հիմնական գործողություններ են կատարում մեր գործընկերները, հա։ Սա շատ ամենատարբեր գործընկերների մասին է խոսքը գնում, կախված նրանից, թե մեր բիզնես մոդելը ինչ է, իրանից ենթադրում մեր առաջարկը ինչ է, մեր հաճախորդները ովքեր են, հա, ու տվյալ դեպքում տեսեք, մենք խոսեցինք ճանապարհների մասին, ու այդ ճանապարհներից մեկը ենթադրենք այդ ինֆորմացիոն կենտրոններն են, հա, որտեղ հնարավոր է տեղադրել ինչ-որ թերթիկներ կամ ֆլայերներ, հա, այդ
կենտրոնները ունեն ղեկավարություն։ Այդ ղեկավարությունը պետական մարմինն է, հա, տուրիզմի ազգային ադմինիստրացիան է, որի հետ պետքա որը պետք է դառնա ձեր գործընկերը, ում հետ պետք է հարաբերություններ կառուցել, ում հետ պետք է պայմանավորվել, որ այո, ձեր թերթիկները այդտեղ օրինակ հայտնվեն։ Բայց այս գործընկերները կարող են լինել նաև ամենատարբեր կազմակերպություններ, ամենատարբեր ֆիրմաներ, ասենք տուրիզմի ասոցիացիա, հա, ներգնա տուրիզմի ասոցիացիա, սա կարող լինի ինչ-որ հյուրանոցների ասոցիացիա, սրանք կարող են լինել գիդերի դպրոց, հա, որը ունի արդեն պատրաստված գիդեր, զբոսաշրջավարներ, ովքեր ունեն որոշակի փորձ, որոշակի քվալիֆիկացիա, որոնք արդեն իսկ տիրապետում են այդ տարածաշրջանի պատմությանը, եկեղեցիների, վանքերի պատմությանն եւ այլն եւ այլն, ու գուցե դառնան ձեր գործակալները, ձեր գործակալության աշխատակիցները։ Շատ կարևոր է պատկերացնել, մտածել, ինչ-որ քննարկում ծավալել, այլ ուրիշ ով կարա լինի ձեր գործընկերը, որովհետև շատ անսպասելի, բայց ակնհայտ կազմակերպություն կամ ֆիրմա կարա դառնա ձեր գործընկերը դրան դեպքում, հա։ Ուստեղ էլ շատ տարբեր առանձնահատկություններ կարող լինեն, կախված տարբերություններից, կախված ճանապարհներից, կախված սեգմենտին, օրինակ եմ վերում, հա, եթե ձեր հաճախորդը ամեն դեպքում, օրինակ Հայաստանից եկող զբոսաշրջիկն է, ձեր գործընկերը կարա լինի, տեսեք, եկեք սկսենք ամենասկզբից։ Ձեր արժեքը որն է, հա, ձեր արժեքը եկեղեցներ, վանքեր տանելն է, բնությունն է, ձուկ բռնելն է եւ այլն եւ այլն, հա, դուք ենթադրում եք, որ տվյալ դեպքում ձեր հիմնական հաճախորդը սեգմենտներից մեկը կլինի Հայաստանից եկող զբոսաշրջիկը։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ լավ, եթե այդ զբոսաշրջիկը Հայաստանից է գալիս, ո՞նց է գալիս, կամ գալիս է իրասեփական մեքենայով, կամ գալիս է տրանսպորտով, կամ գալիս է գնացքով, նամ գիտեք, Հայաստանի ու Վրաստանի միջև ուղևորափոխադրումների մի հսկայական մասը կատարվում է այն փոքր 6-7 տեղանոց մեքենաներով, ճիշտ է։ Այդ մեքենաների վարորդների մեծ մասը անհատներ են, ինչ-որ ֆիրմաներ չեն, կամ Հայաստանից են, կամ Վրաստանից են, երկու ուղությամբ էլ աշխատում են, հա։ Հիմա իրանք կարող դառնան ձեր գործընկերները։ Ոնց, դուք կարեք իրանց հետ հանդիպեք, պայմանավորվեք, զանգեք, Viber-ով, չգիտեմ, WhatsApp-ով գրեք, ասեք, տեսեք, մենք ունենք սենց ֆիրմա, որը, սենց բիզնես, որը Հայաստանից եկող զուսարջիկներին առաջարկում է հասնել ճավախք ու ձուկ բռնել ու խորովածանել ու նայել սիրուն մայրամուտը։ Դա սա ըստեղության են, ինչ որ դուք անում եք։ Հիմա դուք ասում եք, հարգելի գործընկեր ջան, եկեք ձեր մեքենաների մեջ դրեք այդ մեր ֆլայերները, կամ ինչ որ տիպեր կպցնենք, կամ ինչ որ գովաստ կպցնենք, հա, որ ձեր մեքենայի մեջ նստող հայաստանցի ուղևորը սա տեսնի ու իմանա, որ կարա գա ոչ միայն Բաթումի, ոչ միայն Տիֆլիս, այլ նաև կարա գա ճավախք ու ձուկ բռնի, օրինակ։ Հիմա այդ մեքե սա հաճախորդին հասնելու ճանապարհ է, բայց այդ մարդիկ, այդ մեքենաների վարորդները, այդ մեքենաների տերերը դառնում են ձեր հիմնական գործընկերները։ Լավ, ու հիմա ինչքան նոր օրինակներ բերենք, մենք կտեսնենք, որ այդ գործընկերները շատ տարբեր, շատ հաճախ, շատ ակնհայտ մարդիկ կամ կազմակերպություններ կարող են լինել։ Հիմա եկեք շարունակենք, եկեք վերադառնանք մեր կտավին ու տեսեք, այդտեղ այդ հիմնական գործընկերներին հասնելու համար, հա, ինչ գործողություններ մենք պետք է կատարենք ու ինչ ռեսուրսներ մենք արդեն իսկ ունենք կամ պետք է ձեռք բերենք, հա, տեսեք, ինչ հիմնական ռեսուրսներ են պահանջվում մեր առաջարկը, ճանապարհները, հաջողությունները, հարաբերությունները ու եկամուտների հոսքերը։ Այսինքն, ինչ ռեսուրսա պետք, արդյոք մեզ պետք է գրասենյակ, արդյոք մեզ պետք է համակարգիչ, արդյոք մեզ պետք է ինչ-որ ֆինանսական միջոց, արդյոք մենք պատրաստվում ենք մեր
giderin ha մեր զբոսաշրջավարներին ինչ որ հատուկ uniforma հատուկ համազգեստ տրամադրել չգիտեմ հատուկ գլխարկներ տրամադրել որ վրան մեր լոգոն լինի flake սկսենք լոգոից մեր ֆիրմային հա մեր ստարտափին մեր ձեռնարկին ինչ որ անունա պետք լոգոյա պետք հա հաշվապահությունը ով է անելու այս բոլոր հարցերին մենք պատասխանում ենք այստեղ ու նաև հասկանում ենք թե այդ ռեսուրսը մենք մեր ձեռքի տակ ունենք թե չէ ու եթե չունենք ոնց է գուցե մեկ ուրիշ ունի գուցե մեր գործընկեր ունի կամ գուցե մենք պետքա ձեռք բերենք շատ հաճախ ինչ որ գումար հա հատկացնելով պետք է ինչ որ մեկին վարձենք եւ այլն եւ այլն ու հաջորդը դա հիմնական գործողություններն է թե ինչ գործողություններ պետքա մենք կատարենք այս ամեն ինչը կյանքի կոչելու համար։ Այսինքն եթե մեզ պետքա լոգո, այսինքն մեզ պետքա ռեսուրս որպես այդպեսին, ապա մեզ պետքա այդ լոգոն գնել, հա, ինչ-որ մեկին պատվիրել, կամ ինքներս կանենք, կամ գուցե մենք ունենք ընտանիքի անդամ, որը դիզայներ է, ու ինքը մեզ կօգնի կամ ընկեր, հա, որ դիզայներ է, որ մեզ կօգնի այդ լոգոն օրինակ նկարել, հա։ Հիմա եթե մենք ասենք որ մեզ ռեսուրսա պետք որպես զբոսավար աշխատող, ուրեմն մեզ պետքա գործողություն անել, զբոսավարներին գտնել, վարձել, եթե պարզվի որ չկան մեր տարածաշրջանում զբոսավարները, մենք արդեն պետքա գուցե ինչ-որ դասընթացներ կազմակերպենք կամ ուրիշ տարածաշրջաններից իրանց բերենք, հա, այսինքն այս հատվածը շատ-շատ կարևոր է կտավի մասում, այս հիմնական գործողությունը, որովհետև սա ըստ էության այն բոլոր գործողությունների շարքն է, որը պետք է արվի բիզնեսը կյանքի կոչելու համար, բայց ոչ թե այսպես տարերային խառը խճճված, այս պետք է անեմ, այն պետք է անեմ, գին պետք է մտածեմ, սայտա պետք, Facebook edge-ա պետք, պետք է flyer-ներ տպեմ, սա խառնվում է իրար, այն որ չխառնվի իրար, ինքը պետք է պատասխանի այս մնացած բոլոր հատվածներում նկարագրված մանրամասներին, եթե մենք արդեն պայմանավորվել ենք, որ ինչ ճանապարներով ենք հասնելու մեր տուրիստին, Facebook-ի edge շատ լավ, այրոպորտում գովաստ շատ լավ, flyer-ներ փողոցում բաժանել շատ լավ, այդ ամեն ինչ այստեղ գրելուց հետո այստեղ արդեն սկսում ենք մտածել, լավ, ինչա պետք անել, ահա պայմանավորվել ենք, պետք է այրոպորտում գովաստ դնել, ուրեմն հիմնական գործողություն պետք է պարզել այրոպորտում գովաստ տեղադրելու գինը, պայմանները, պետք է զանգել այրոպորտ, պետք է պայմանավորվել հետները ու հասկանալ, ուզում ենք դա անել թե չէ, թե կարող է պարզվի շատ թանկ է ու մենք դա չենք անի, հա, կար երկրորդ պայմանավորվեցինք, պետք է flyer-ներ բաժանել, հա, այդ ոնց է արենք ուշվում գովաստային ինչ-որ թերթիկներ բաժանել փողոցում, ենթադրենք Թիֆլիսում, ենթադրենք մետրոյի մոտ կամ տուրիստներով շատ, հա, վայրերում, լավ, այդ թերթիկը պետք է դիզայն արվի, այդ թերթիկի վրա պետք է տեքստ գրվի, հելու պետք է հասկանանք ինչերն ենք այդ տեքստը գրում, անգլերեն, գերմաներեն, վրացերեն, արդյոք ու դա որտեղից է բխում, դա բխում է նրանից, թե մեր հիմնական հաճախորդները, մեր սեգմենտները ովքեր են, ճիշտ է, հետո այդ թերթիկը տպելա պետք, այսինքն պետք է գտնել տպարան, տպելուց առաջ մի հատ պետք է հասկանալ դա ինչ արժի ու քանի հատ ենք տպում, 500 հատ, 1000 հատ, 2000 հատ, թե 10000 հատ, այն որ չխառնվի, ստեղ գրում ենք ու ստեղ արդեն սկսում ենք դա ձևակերպել, ես չեմ ուզում չափազանցնեմ հարգելի մասնակիցներ, բայց այս կտավը, այս մոդելը, որը ինչքան արդեն 20 տարուց ավել է, եթե ոչ ավել գոյություն ունի, ամենակատարյալ գործիքն է նոր բիզնես սկսելու համար, որտեղ ինքը շատ համակարգված ձև, շատ հասկանալի ձևով, ու ինչը ամենակարևորն է, վիզուալ, տեսանելի, հա, աչքի առաջ դնում ես, ամեն ինչ պարզ է դառնում, ձևով ներկայացնում է ձեր ապագա բիզնեսը ամբողջությամբ ու մանրամասներով
ովքեր են հաճախորդները, ինչ ճանապարհներով են իրանց հասնում, ինչ հարաբերություններ, ովքեր են գործընկերները, ինչ ռեսուրսներ կան ու ինչ գործողություններ է պետք անել հաճախորդներին հասնելու համար, բիզնես մոդելը կյանքի կոչելու համար։ Բայց սա իհարկե դեռ ամենը չէ, եթե տեսնում եք, մենք ներքևում ունենք ևս երկու հատված, սա եկամուտների հոսքերն են, ու հաջորդը ծախսերն են։ Սա շատ տրամաբանական է։ Եկամուտների հոսքերի մեջ մենք փորձում ենք կրահել, փորձում ենք ենթադրություն անել, թե մենք ինչ եկամուտներ ենք ստանալու ու ինչքան, իսկ ծախսերի հատվածում մենք փորձում ենք հաշվարկել, թե ինչ ծախսեր ենք մենք անելու բիզնեսը սկսելու ու բիզնեսը աշխատացնելու համար։ Ընդ որում, ինչը շատ կարևոր է, հոսքերը ու ծախսերը ձեզնից յուրաքանչյուրը իր համար կարա պայմանավորվի, թե ինչ ժամանակահատվածի համար սա անել։ Սա կարելի լինի ընդամենը բիզնեսը սկսելու համար պլյուս առաջի ենթադրենք 3 ամիսը, կամ բիզնեսը սկսելու համար պլյուս առաջի 6 ամիսը, կամ առաջի 1 տարին, կամ առաջի 2 տարին։ Սա շատ անհատական է, դուք ինքներդ եք որոշում դա անելու, հա, այդ ժամկետները, բայց ինչը շատ կարևոր է, խնդրեմ դուք ձեր միկրոֆոնը անջատեք, եթե հնարավոր է, որտեղ մենք հիմա ձեզ ենք լսում ու ոչ թե ինձ, շնորհակալություն։ Ինչը շատ կարևոր է, ծախսերի ու եկամուտների ժամանակահատվածները պետք է նույնը լինեն։ Այսինքն, եթե մենք պայմանավորվում ենք, որ մենք նախատեսում ենք, կանխատեսում ենք, նստում ենք սեղանի շուրջ ու սկսում ենք հաշվարկել մեր եկամուտները մոտակա ենթադրենք 6 ամսվա համար, նույնը պետք է անենք ծախսերի համար։ Ծախսերը նույնպես պետք է լինեն 6 ամսվա համար։ Ինչի՞, որովհետև մեր կտավը, մեր բիզնես մոդելը պետք է լինի հավասարակշռված։ Այսինքն, ցանկացած հատվածում գրված ինֆորմացիա, սեգմենտ, նկարագրություն, քայլ պետք է համապատասխանի մնացած բոլոր հատվածներում առկա, հա, տեղեկությանը, ու ինչը շատ կարևոր է, ունենա իր ֆինանսական արտահայտությունը, ու այդ ֆինանսական արտահայտությունը պետք է համապատասխանի մեկը մյուսին։ Լավ, ու այստեղ վախենալու բան չկա, ես գիտեմ, որ ֆինանսները մի քիչ դժվար բան են համարվում, շատ մարդիկ ուղղակի չեն սիրում ֆինանսներ, խուսափում են, հա, ֆինանսերով զբաղվելուց, մտածում են ինքը բարդ է, իրականում այդքան էլ բարդ չի, իրականում եկեք ռեալ օրինակ բերենք, հա, թե կուզեք նույն տուրիստական գործակալության, հա, վրա ու հասկանանք, թե ինչ եկամուտներ է պետք սպասել ու ինչ ծախսեր ենք մենք անելու։ Նու եկեք սկսենք եկամուտներից, հա, տեսեք, ով ինձ կասի, ես երևի թե խնդրեմ հենց տուրիստական գործակալության օրինակը բերած, հա, մեր մասնակիցները միանան ու խնդրեմ ասեք, օրինակ դուք ինչ եք պատկերացնում, ինչ եկամուտ եք դուք նախատեսում ստանալ ու որտեղից, ինչ ծավալներով, կպատմեք մի քիչ։ Քիշասնեք ինձ, ով էր ուզում Կներեք մեկ անգամ եւս հարցը կրկնեք։ Հարցը հետեւալն է, Վարդի, հա, դուք, եթե ճիշտ եմ հիշում, դուք ուզում եք բացել տուրիստական գործակալություն, որը հատկապես կկենտրոնանա, հա, Ջավախքում տարբեր ծառայություններ մատուցելուն, եկեղեցներ, վանքեր, լճեր եւ այլն եւ այլն։ Այդ բիզնեսը ենթադրենք աշխատում արդեն, հա, ինչ եկամուտներ եք դուք սպասում ակնկալում ստանալ։ Եկամուտները այդպես չեմ կարող նախնաշել, թե մոտավորապես ինչքան ի չակ կունեն, թեև մտածում եմ, որ առաջի կա տարիներում ավելի
այսինքն համենայնիպես թանկ նու ցանկացածի դիմաց ավելի քիչ եկամուտ կստանամ, թե կսկսեմ ավելի շատ ածնել ընտանալով գործից մեջ, թե ասում եմ որ գոնե մեկ մարդու համար եթե ընդհանուր տուր կազմակերպեմ օրերի հետ կապված, կարող եմ ինչեւ 1000 լարի հասնել, եթե դա իր մեջ ներառի թե լեռնագնացությունը, թե ձկնորսությունը, ինչ ոչ նաև գիտելի հետ միասին ամբողջ գյուղը եւ բնության կրկում հանգրվանել ինչ ոչ նաև շատ լավ, այսինքն դուք ասում եք, որ մի մարդը, այսինքն մի զբոսաշրջիկը, մի քանի օր անց է տուրը լինելու։ Տուրը կարող է լինել մինչև 4-5 օր։ Այսինքն 5 օր անց տուրի համար վճարում է 1000 լարի։ Չէ, դուք կարող ունենաք նաև 4 օր անց տուր, դուք կարող ունենաք նաև համանոց տուր, բայց իրանք երևի թե պետք է ունենան տարբեր գներ։ Ահա դե այո, կունենամ տարբեր գներ, որովհետև իմ կարծիքով կարող է այնպիսի մեկը լինել, որի համար այդքան է հետաքրքիր չլինի կամ ինչ ոչ նաև ցանկավոր լինի իր կարծիքով լեռնագնացությունը, ես կարող եմ ավելի քիչ, այսինքն օրինակ 4 օր անց կամ 3 օր անց տուր կազմակերպել, գները արդեն ավելի փոփոխական կլինեն։ Շատ լավ, եկեք հիմա պատասխանենք հաջորդ հարցին։ Սեզոնը, զբոսաշրջային սեզոնը, քանի ամիս է ձեր կարծիքով տևելու մի տարվա ընթացքում։ Նշեմ, որ փոք եթե վերցնենք միայն թե փոկագյուղը վերցնենք, այլ ոչ թե նոստամ, փոկագյուղում զբոսաշրջային սեզոնը կարող է տևել ընդամենը 2-3 ամիս, կախված տվյալ տարիից, դիտվել եղանակներից, եւ իմ կարծիքով կլինի արդեն հունիս-հուլիս օգոստոս ամիսները։ Լավ, եկեք վերցնենք լավագույն տարբերակը, եկեք վերցնենք 3 ամիս։ Ահա 90 օր մոտավորապես։ Հիմա դուք այդ 90 օրվա ընթացքում քանի հատ 5 օրանոց դուր եք պատրաստվում վաճառել, քանի հատ 4 օրանոց դուր եք, եթե ունենալու եք նման դուր, հա 4 օրանոց, կամ քանի հատ 1 օրանոց կամ 2 օրանոց դուր եք պատրաստվում վաճառել մոտավորապես։ Մոտավորապես իմ կարծիքով կլինեն մինչև ասենք եթե տվյալ օրինակ եթե հաշվի չառնեն կորոնավիրուս եւ այլն եւ այլն, ապա իմ կարծիքով նույն մինչեւ 5 օրանոցներ կարող են հասնել մինչեւ 50-ի, 60-ի եւ այլն։ Ճիշտ, այսինքն չեմ կարողանում ճշգրիտ որևէ տվյալներ տալ, իմ կարծիքով 1 կամ 2 օրանոց ուղերը կամ 4 օրանոցը ավելի քիչ կլինեն, այսինքն ասենք 40, 30 եւ այլն, բայց ճշգրիտ տվյալներ չեմ, հիմա չեմ կարողանում մտաբերել։ Չէ, սա սրա նպատակը շատ ճշգրիտ տվյալներ ստեղծելն է, մի քիչ մաթեմատիկա անելն է ու պատկերացնելն է, որովհետև եթե դուք չկարողանաք պլանավորել ձեր բիզնեսը, տեսեք, ես չեմ ասում հստակ պլանավորեք, որովհետև սա բիզնես է, ինքը կարող ընդհանրապես չաշխատի, կարող աշխատի շատ ավելի լավ, բայց կան որոշակի բաներ, որոնք կախված են աշխարհագրության հետ, բնության հետ, ժամանակի հետ ու ֆիզիկապես դրանից ավել չի կարա լինի։ Այսինքն տեսեք, քանի զբոսավար եք պատրաստում ունենալ դուք։ Իմ կարծիքով կլինեն մինչև ասենք 8 հոգի։ Օրինակ 8 զբոսավար, հա։ Ահա։ Ահա։ Յուրաքանչյուր զբոսավար քանի հոգանոց խումբ կարա վերցնի ամենաշատը։ Ամենաշատը 5 հոգի։ Ամենաշատը 5 հոգի։ Այսինքն դուք ունեք 8 զբոսավար։ Յուրաքանչյուր ամենաշատը 5 հոգի, այսինքն ամենաշատը 40 8 անգամ 5, հա, 40 հոգի։ Ամենաշատը մի կոպիտ ասած 5 օրանոց ցիկլի մեջ կարելի լինի 40 հոգի, ճիշտ է։ Այո։ Հիմա իրենց հանգստան օրեր երևի տալու եք, չէ՞, երևի մի օր, երկու օր։ Հիմա այդ 90 օրվա մեջ քանի հատ 5 օրանոց դուր կարա լինի մինուս հանգստան օրերը։ Իմ կարծիքով այսպես է, եկեք այսպես վերցնենք, որ եթե այս 90 օրը, այսինքն 3 ամիսը վերցնենք ու շաբաթ-կիրակիները երևի իմ կարծիքով միայն շաբաթ-կիրակիները կարող են տալ իրենց հանգստյան օրեր, ուրեմն ամեն շաբաթ մենք կարող ենք մեկ չէ երևի մի քանի տուր անգամ կազմակերպել։ Եթե նախ մի հարցել կա,
բոլորին միասին միանգամից հանգստանորեն նշանակեմ, թե օրինակ փոխարինելով, եթե փոխարինելով լինի, իմ կարծիքով ավելի կշատանա, ասենք այդ տուրերի կազմակերպումը։ Անդրադառնալու մոտավորապես ասենք։ Առաջացած թվում է թե կշատանա, բայց դուք ֆիզիկապես ունեք 5 օր ու 8 շրջավայր։ Ահա։ Ու ամենակը կարող ունենա մաքսիմում 5 մասնակից, ճիշտ է։ Այդ թվերը դուք ֆիզիկապես չկարա շատացնեք, որտեղ դուք ունեք 90 օր, այդ ամը չպետք է տեղավորեք 90 օրվա մեջ, ճիշտ է։ Հա։ Ու այսինքն շատ կարևոր է այս թվերը, շատ կարևոր է մաթեմատիկան անել ու հաշվարկել, դուք ինձ իմ արդեն կարող եք թուղթու գրիչը վերցնել, կալկուլատորը վերցնել ու սկսել հաշվել, թե ամեն մաքսիմում եթե իրոք սեզոնը տևի 3 ամիս, ոչ ես միտքս ավարտեմ, դուք հանգստյան օրը իրանց տակ 2 օր կամ 1 օր, հա, այս ամեն ինչը դուք կարող թղթի վրա գրեք ու բազմապատկեք, հա, էլի լավագույն դեպքում դուք ունենալու եք 5 օր անոս տուրեր, բայց չէ որ դուք ասցի այնտեղ ինչ որ մի հատվածը լինելու է կարճ տուրեր, ովքեր լեռնագնաց չեն ուզում ունենալ եւ այլն եւ այլն, հա, ու դուք այդ ամեն ինչը բազմապատկեք 1000 լարիով, իսկ այժմ տուրերը բազմապատկեք պայմանականում, ասում ձեր բիզնեսն է, ձեր գներն են 500 լարիով կամ 6 լարիով, դու կտեսնեք, թե ամենաշատը այս բիզնեսը ձեզ ինչքան փող կարող բերել մի սեզոնի ընթացքում, ամենաշատը։ Հետո դու կարող հաշվեք վատագույն տարբերակը, որ սեզոնը կլինի կամ ամիսուկես, որ ձեր բոլոր զբոսաշրջավարները զբաղված չեն լինի, այլ որտեղ այդքան շատ պանջ չի լինի, հա, այլ զբաղված կլինեն, չգիտեմ, 30 կամ 40 կամ 50%-ով, հա, ու գուցե այն գինը, որը դուք կսահմանեք, գուցե այդ գնով չառնեն ու դուք ստիպած լինեք ինչ-որ զեղ ճանել, ու պայմանական մինուս 10 կամ մինուս 20%։ Ու մի հատ էլ դա հաշվարկեք, տեսնեք, թե դա ձեզ ինչքան փող կբերի, ու այդ ամեն ինչը, հա, դուք կարող եք գրել այս եկամուտների հոսքեր հատվածում, բացի դա, դուք նաև կարող եք ենթադրել, թե դուք էլ ուրիշ ինչ եկամուտ եք ստանալու, հա, գուցե դուք արդյոք այդ ամեն ինչը մտնում է մի փաթեթի մեջ, հա, մի գնի մեջ, թե ձուք որսալու համար առանձին գումար պետք է վճարի, թե այդ խորոված անելու համար առանձին գումար պետք է վճարի, սրա մեջ, չգիտեմ, հյուրանոցը մտնում է, թե չէ, արդյոք դուք այդ հյուրանոցը ինքներդ եք տալու ինչ-որ գործընկերոջից, որ ձեզ այդ եկամուտի վերաբաշխումը անելու, ու պայմանական, հա, դու կարող ինչ-որ հյուրանոց ունենաք, ձեր բարեկամի, ձեր ընկերոջ, ասեք ես ձեզ վերում եմ զուսաշրջիկներ, դուք ինձ տվեք այդ 5-10-10-15% եկամուտի բաշխում, սա շատ նորմալ պրակտիկա է բիզնեսում, այդ էլ մոտավորապես հաշվեք տուրիստներից քանիսը հյուրանոցի կարիք ունենա, քանիսը ապրելու է, հա, այդ պալատկաների վրանների մեջ, մոտավորապես, ու էլի հասկանաք ինչ եկամուտ կստանա կտարած, ու սենց պետք է նստեք ու մտածեք ու շարունակեք, էլ ինչ եկամուտի հոսքեր դուք կարող է ունենալ, պետք է կենտրոնանալ, պետք է մարանալ այն ամենավերջի, չգիտեմ, սուվենիր, մեղեր, հա, սենց բաներ, բայց գոնե հիմնական եկամուտների հոսքերը պետք է հասկանաք, լավ, այեղավ, ու սա վերաբերվում է իհարկե մեր բոլոր մասնակիցներին, հա, այնտեղ նաև հնչեց ինչ-որ մանկապարտեզի կամ կրթական հաստատության գաղափարի մասին, հա, դուք էլ պետք է նստեք հաշվեք, թե օքեյ, քանի երեխայա միաժամանակ, հա, ընդունվելու մանկապարտեզ, ուսման վարձը, հա, կամ մասնավոր դպրոց, այդ ուսման վարձը ինչքան է լինելու, ինչ որ լրացուցիչ դասընթացներ, չգիտեմ, այնտեղ շախմատի խմբակ, պարի խմբակ, ինչ որ sense բաներ լինելու են, թե չէ, թե մենակ SSSS առարկաներն են լինելու ու դա մտնելու է փաթեթի մեջ ու դա ասենք թե ամսական արժանալու է, չգիտեմ, 300 լարի կամ 500 լարի, դուք եք որոշում, բայց դուք ֆիզիկապես, հա, կարող եք ճիշտ ցաղալու հնչի, պետք է հասկանաք, որ այս թվերը սահմանափակ են, դուք չեք կարա մեկ ամսվա ընթացքում ընդունեք 1 միլիոն երեխա, որտեղ այդ ահավոր մեծ թիվ է, որտեղ այդքան երեխա չկա Վրաստանում, բայց եթե ընդունեք ընդամենը 1 երեխա կամ 2 երեխա, ֆինանսապես դա ձեզ ձեռք չի տալու, հա, որտեղ եթե դուք նայեք նաև ծախսերի հատվածը,
շատ ձեր ծառսերը կդնեն դու գումարի շատ։ Եթե շոմա դուք պետք է այնքան փոխեք այդ թվերը, այնքան փոխեք ընդհանուր կտավը ծառայության, հա, կամ ապրանքի էությունը, այդ արժեքային առաջարկը, գուցե փոփոխություն կատարեք ձեր թիմին սեգմենտում, ասեք լավ, այս դեպքում իմ հաճախորդը կլինի սա, ավելի մեծահարուստների երեխեքը կամ ընդհակառակը, հա, սովորական միջին մարդկանց երեխեքը, որ քանակ ավելի շատ լինի, հա, ու դա ձեզ կօգնի այդ փոփոխությունները անելու միջոցով, դա ձեզ կօգնի մոդելը բերել հավասարակշռության մեջ, երբ ծախսերը ու եկամուտները, եկամուտի աղբյուրները իրար կհամապատասխան են։ Այստեղ էլ մի շատ կարևոր նկատ առնենք, պայմանավորվեցինք, որ մոդելը կարող ունենա տարբեր տևողություն, կարող լինի 3 ամիս, 6 ամիս, 1 տարի։ Շատ նորմալ է, ու շատ հաճախ սկսնակ բիզնեսների մոտ հենց այդպես է լինում, որ առաջի մի քանի ամսվա կամ երբեմն նույնիսկ առաջի մի քանի տարվա ընթացքում բիզնեսը կորուստներ է ունենում։ Այսինքն շատ չվախենակ, եթե հանկարծ պարզվի, որ ծախսերը ավելի շատ են, քան եկամուտները։ Բայց այս դեպքում դուք պետք է մոդելը այնքան զարգացնեք, այնքան շատացնեք, որ հասկանաք, թե լավ, քանի ամիս կամ քանի տարի հետո մոդելը կդառնա շահութաբեր, այսինքն ծախսերը կլինեն եկամուտներից քիչ, ու արդյոք այդ գումարը, այդ շահույթը, այսինքն տարբերությունը եկամուտի ու ծախսերի ձեզ կբավարարի բիզնեսը հաջողակ աշխատացնելու, աճեցնելու համար, որովհետև եթե այսքան աշխատում եք, հա, տարի, տարի ու կես, 2 տարի գուցե, ու հետո պարզվի, որ 2 տարի հետո այս բիզնեսը ձեզ ամսական 800 դոլարի մաքուր, հա, շահույթա բերելու, արդյոք սա այն է, ինչ որ դուք ուզում եք։ Գուցե փոխարենը գնաք աշխատանք գտնեք, հա, ու 800 դոլարի աշխատավարձ ստանաք, շատ ավելի հեշտ, շատ ավելի հանգիստ։ Բայց մենք իհարկե, ես անձամբ ուզում եմ, որ դուք զբաղվեք ձեռներեցությամբ, բայց նաև ես ձեզ ուզում եմ օգնեմ, որ դուք ավելի նորարար մոտեցումներով ոչ միայն այն վերևի հատվածները, որը մենք քննարկեցինք, հա, հաճախորդները, ճանապարհները, գործընկերները, ինչ ռեսուրսներ ունեք եւ այլն, այլ նաև եկամուտների աղբյուրները ստեղծագործ մոտեցմամբ մշակեք, հասկանաք, ոնց է կարելի այլ աղբյուրներից եկամուտներ ստանալ, ոնց է կարելի այս եկամուտները մաքսիմալ իրականությանը համապատասխանել։ Այսինքն ոչ թե սկսեք թվերից, հա, որովհետեւ օրինակ եթե վերադառնանք նախորդ օրինակին, օրինակ Վարդին ոնց սկսեց ասած, դա կունենանք 40, 50 մոտավորապես, հա, զբոսաշրջիկ, խումբ, այդպես սկսելը այդքան էլ ճիշտ չի, որովհետև այդ թվերին հասնելուց առաջ պետք է հասկանալ դու քանի զբոսաշրջիկ ամեն մեկը քանի հոգի կարող ունենա խմբում, քո սեզոնի տևողությունը ինչքան է, քո գները ինչքան են, դրանից հետո արդեն հասկանալ քանի հաճախորդ դու կունենաս։ Լավ, ու նաև եկեք ծախսերի մասին մի քիչ խոսենք։ Կախված այն բոլոր քայլերից, որ նկարագրված են մոդելում, հա, ծախսերը կարող լինեն քիչ կամ պակաս, կարող են շատ ավելի տարբեր։ Նախ եւ առաջ պետք է հասկանալ ամենաթանկ գործողությունները որոնք են, ու փորձել դրանք կրճատել, փորձել դրանք վերանայել, հա, ինչ որ ստեղծագործականություններով։ Նախ շատ հաճախ սա կարա լինի զբոսաշրջավարին աշխատանքի ընդունելը ու ինչ որ ֆիքսված աշխատավարձ վճարելը, հա, եթե այդ օրինակի մասին ենք դեռ խոսում, եթե այնտեղ խոսք գնում էր այդ մանկապարտեզի կամ ինչ որ կրթական կառույցի մասին, այդտեղ գուցե շթանգ լինի տարածք վարձելը, հա, բայց եկեք երկու դեպքում էլ փորձենք հասկանալ, ոնց է կարելի այդ ծախսերը քչացնել, բայց միևնույն ժամանակ արդար գտնվել, հա, մեր գործընկերների, մեր ապագա աշխատակիցների նկատմամբ։ Գուցե ֆիքսված աշխատավարձի փոխարեն մենք մեր զբոսաշրջավարին առաջարկենք ինչ որ տոկոս, հա, կամ ինչ որ ֆիքսված գումար ամեն տուրի դիմաց, որովհետև ինչ կարա լինի, պատկերացրեք, դուք այդ 8 հոգուն վարձեցիք, օֆիսը բացեցիք, իրանք առավոտ գալիս են գործի, նստում են բազմոցին ու սպասում են, թե երբ կլինի պատվեր, ու կարող է առաջի ամիսը պատվեր չլինի։
այդ մարդիկ ձեր աշխատողներն են, դուք իրենց վարձել եք, դուք պայմանագիր եք ընկել, ու ամեն մեկին պետք է ինչ-որ աշխատավարձ, դա կապ չունի ինչքան, 300 դոլարի, 500 դոլարի, 1000 դոլարի, պետք է աշխատավարձ տաք։ Այս դեպքում ձեր բիզնեսը գուցե բավականին արագ, հա, բավականին կարճ ժամկետում ուղղակի փակվի, որովհետև դուք վճարելու եք աշխատավարձ, ունենալու եք ապես չեք ունենալու եկամուտ։ Ես նորից պետք է խնդրեմ մասնակիցներին միկրոֆոնը խնդրում անջատեք։ Շնորհակալություն։ Չեք անջատում միկրոֆոնը, ես նորից եմ խնդրում միկրոֆոնը անջատեք, լավ, որ իմ ձայնը լսվի։ Շնորհակալություն։ Так, մենք խոսում ենք ծախսերի մասին։ Այդ դեպքում ձեր բիզնեսը շատ արագ կփակվի, որովհետև դուք ինչ եք անում։ Ուղղակի քամում եք ձեր բիզնեսի ֆինանսական կարողությունները, հա, դուք ֆիքսված աշխատավարձ եք տալիս, հələ ավելին ասեմ, եթե գրասենյակը վարձել եք, այդ գրասենյակի տարածքի վարձն եք տալիս, այլ չեմ ասում այն մանր ծախսերը, չգիտեմ, կոմունալ, ինտերնետ եւ այլն եւ այլն։ Արդյոք չկա։ Ոե կարա տենց լինի։ Արդյոք դուք այսպեսի բիզնես եք ուզում, թե եկեք մտնենք, արդյոք առաջի ամսվա ընթացքում մեր մեր գործակալությանը ընդհանրապես գրասենյակ պետքա թե չէ։ Թե մենք կարենք այդ ամենը չանենք տանից, մեզ ընդհանրեն ինտերնետա պետք ու հեռախոսա պետք։ Չէ՞։ Սպոնսորջավարների հետ կամ մեր թիմի հետ կարանք հանդիպենք ինչ-որ սրճարանում կամ ինչ-որ, չգիտեմ, քաղաքական մշակութային կենտրոնում, եթե մեր գյուղում կամ մեր քաղաքում տենց բանկա, ել չեմ ասում ինտերնետի միջոցով, ունենք հիմա տեսեք մենք ձեր հետ ինտերնետով ինչ կարևոր բաներ ենք անում ու ինչ որ գրասենյակի համար վարձ չենք տալիս։ Այդ մեկը, բայց դա քննադատելով հանդերձ նաև պետք է ինչ որ կառուցողական մոտեցում սահմանել, հասկանալ, լավ, եթե ես եթե ֆիքսված աշխատավարձ տալը սխալ է, կամ եթե առաջի ամսվա ընթացքում ֆիքսված աշխատավարձ տալը մեր բիզնեսը քայքայելու է, ի՞նչ ուրիշ առաջարկ անենք, ուրիշ ինչ առաջարկենք մեր գործընկերներին, հա, մեր աշխատակիցներին, որ իրանք շարունակեն մեր հետ մնալ, իրանք սիրով վերաբերվեն աշխատանքին ու արդար վարձատրվեն։ Հիմա այդ արդարը շատ տարբեր է, յուրաքանչյուրի համար, կարող ձեր համար արդար լինի, մեկ ուրիշի համար արդար չլինի, բայց այստեղ լավագույն տարբերակը հենց իրանց հետ խոսելն է։ Այսինքն դուք արդեն ունեք զբոսավար, որը ձեր գուցե ընկերն է, բարեկամն է, ձեր գյուղից է, ու հետո խոսում եք, ասում եք, լավ, ես չեմ կարող քեզ վճարեմ ֆիքսված աշխատավարձ, որովհետև ես չգիտեմ, ես հաջողություն կունենամ թե չէ, բայց արի պայմանավորվում ենք հենց, եթե խումբը եկավ, հա, 5 հոկանոց կամ չգիտեմ 3 հոկանոց խումբ, ես ամեն մեկից, չգիտեմ, այսքան փող ստանալու եմ, ես քեզ կարամ տամ, չգիտեմ, այդ գումարի 10%-ը, այդ գումարի 20%-ը, կամ հենց խումբ եղավ, ես քեզ ֆիքսված գումար եմ տալիս, ասենք 500 դոլարի, կամ 1000 դոլարի, այս խումբը տանելու ու զբոսավարություն անելու համար։ Որտեւ եթե խումբը կա, դուք արդեն քիչ թե շատ երաշխավորված եք, որ ունեք եկամուտ, արդեն ունեք, հա, վճարում ունեք, պայմանագիր ունեք, տուրիստ ունեք, հաճախորդ։ Այս դեպքում դա արդեն ավելի հեշտ է զբոսավարին, չեմ ասում աշխատավարձ տալը, բայց ծառայությունների դիմաց վարձատրելը, հա, հատուցելը։ Էլ եմ ասում, ասա, ճիշտ ու սխալ պատասխաններ չկան, բայց եթե դուք վերելուծում եք ու տեսնում եք, որ ֆինանսապես, հա, ձեր ծախսերը շատ-շատ մեծ են, պետք է հասկանաք, թե ոնց է կարելի այդ փոփոխություններ անել, ինչ է կարելի անել, որ այդ ծախսերի կառուցվածքը ընդհանրապես փոփոխվի, հա, միշացնում, գրասենյակ պետքա թե չէ, աշխատավարձ պետքա թե չէ, թե աշխատավարձը փոխարեն ինչ-որ ուրիշ մեթոդոլոգիա մշակենք, ինչ-որ ուրիշ ճանապար մշակենք մեր աշխատակիցներին հատուցելու համար, լավ, ու նույնը վերաբերում է նաև ռեսուրսներին, հա, ստեղ իհարկե նկարագրվելու է այդ տպագրությունը, որը մենք քննարկեցինք, քանի հատ flyer-ը կտպելու, ինչ արժի, դիզայնը ինչ արժի, կոմունալ ծառայությունները, հա, գուցե մեքենաներ եք ձեռք բերելու կամ մեքենաներ եք վարձելու այդ տուրիստներին տանելու, բերելու համար,
բենզինը դրա համար պետք լինելու այդ մեքենաների հետ կապված այնչոր ամենամսյա ֆիքսված ուրիշ ծախսեր կան եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը պետք է հաշվի առնվի, էլի չեմ ասում ինչեւ ամենավերջի կոպեկ պետք չի հաշվել, բայց պետք է գոնե մոտավոր պատկերացում ունենալ, դրա համար ստեղ անդրադ գրած է հիմնական ռեսուրսներ, հիմնական գործողություններ, գոնե հիմնականում հասկանալ ձեր բիզնեսը ինչ ծախսեր է ունենալու մոտակա 3-6 ամիսների կամ 1 տարվա կամ ավելի երկար ժամանակահատվածի համար, հա։ Ու երբ այս ծախսերի մասին արդեն ձեր պատկերացումը հստակեցված է, երբ եկամուտների մասին կարծիքը արդեն հստակեցված է, դուք ունենում եք արդեն այս ողջ մոդելը, հա, որտեղ դուք ունենաք հավասարակ շրված արդեն մոդելը, կտավը, որտեղ նկարագրված կլինի համարժեքային առաջարկը, համ ովքեր են ձեր հաճախորդները, ինչպես է իրենց հասնել, ինչ արդյունքներ կառուցելու։ Բայց մի հատ շատ կարևոր պահ, որ եթե ծախսերը չեն համապատասխանում եկամուտներին, կամ այս ընթացքում, երբ դուք սկսում եք ծախսերի մասին մտածել ու հիշում եք, որ վայ, նաև մոռացանք մեզ վրաններ է առնել կամ մեքենաներ է պետք առնել, հա, ինչ եք անում, ստեղից վերադառնում եք այդ հիմնական գործողություններին կամ հիմնական ռեսուրսներին ու ավելացնում եք, որ մեզ նաև պետք են, օրինակ, չգիտեմ, մեքենաներ, հա, կամ եթե մանկաբարձի օրինակն ենք բերում, հա, մեզ պետք է տարածք, կոմունալ ծախսեր, մեզ նաև պետք են, չգիտեմ, դայակներ, մեզ պետք է ինտերնետ սայթ, մեզ պետք է Facebook Edge, այդ Facebook Edge-ը ով է աշխատացնելու, ես եմ աշխատացնելու, թե մեկ ուրիշ եմ վարձելու, թե խնդրելու եմ, ես բարեկամ ունեմ, ով այդ սոցիալական ցանցերով է զբաղվում, ով ունի փորձ այդ Facebook Edge-ը աշխատացնելու եւ այլն եւ այլն, հա, ու արդեն ընդգալու են շատ ավելի ստանդարտ հարցեր, լավ, բա ամենամեծ գովազդի վրա փող ծախսելու ենք թե չէ, ինչքան ենք ծախսելու, տրամաբանական է, որ սեզոնից դուրս գուցե իմաց չունի շատ գումար ծախսել, կամ ընդհակառակը ինքը պետք է ավելի թիրախային լինի, որ երբ սեզոնը մոտենա, հաճախորդները արդեն կարծիք կազմեն, պլանավորեն, հա, մեր ծառայությունները գնելու, թե չգնելու, ու իհարկե ժամանակի ընթացքում էս ամեն ինչը հստակեցվելու է, որտեվ դեզեք դուք կարող եք ենթադրություն անեք, որ ձեր հաճախորդի, որ ձեր հաճախորդների մեծամասնությունը ենթադրենք գալիս է ու նոմա կողնորոշվում արդեն այրապորտում կամ հյուրանոցում կամ տաքսի մեջ է կողնորոշվում ծառայություններից օգտվի, թե չէ, բայց կարող է պարզվի, որ ձեր մոտ արդեն սկսեն գալ, սկսեն ձեր ծառայություններից օգտվել, դուք հետները խոսեք, ասեք, բա ոնց եք մեր մասին իմացը, երբ եք պլանավորը մեր մոտել, կարող է պարզվի, որ ձեր ենթադրությունը սխալ էր, որ հաճախորդների մեծամասնությունը իրականում ավելի նախորոք, ավելի կանխավա ամեն ինչ պլանավորում, հա, մի քանի ամիս առաջ, դեռ Վրաստան այցելելուց առաջ, ու այդ նշանակում է, որ դուք պետք է ձեր ստրատեգիան գուցե փոխեք, ավելի արդյունավետ դարձնեք, թիրախավորեք այդ մարդկանց, կամ լրիվ ընդհակառակը կարող է պարզվի, կարող է պարզվի, որ դուք ենթադրում եք, որ իրանք նախորոք են պլանավորում, փորձեք ինտերնետում գովազդանել, չգիտեմ, Բերլինի մետրոյում գովազդ տեղադրել եւ այլն, բայց պարզվի, որ չէ, զանգում են ու վճարում են ու ձեր ծառայությունից օգտվում են արդեն զբոսաշրջիկները, որոնք արդեն Վրաստանում են ու ստեղ են այդ որոշումը կայացրել, գնալ Ջավախ, թե գնալ Կախեթիա, թե գնալ ինչ-որ ուրիշ տեղ, ու այս դեպքում արդեն ստրատեգիան պետք է համապատասխանաբար այդ ուղղությամբ փոփոխվի, հա, այսինքն ճանապարհները, հաճախորդների հետ հարաբերությունները, հիմնական գործողությունները պետք է ամբողջովին ուղղորդվեն, ու ամբողջովին չէ, բայց այդ մեծ մասով ուղղորդվեն այն սեգմենտի վրա, որը որտեղ բերում է հիմնական եկամուտը։ Միևնույն ժամանակ, իհարկե, պետք է անել նորարարություն, պետք է անել էքսպերիմենտներ, պետք է անել փորձեր ու նոր հաճախորդներ, նոր սեգմենտներ փորձել ներգրավել, որպեսզի բիզնեսը աճի, որտեղ դա դեռ շատ կարևոր ցանկացած բիզնեսի համար, որ դուք չմնաք, չլճանաք նույն
մակարդակի վրա, այլ նաև ունենաք ինչ-որ պատկերացում, լավ, բա իմ բիզնեսում 1 տարի, 3 տարի կամ 5 տարի կամ 10 տարի հետո ինչ փոփոխություն ունելու։ Իհարկե շատ մեծ ավանականությամբ դա այդպես տեղի չի ունենալու, որովհետև մենք այնպես աշխարհում ենք ապրում, որ դժվար է նման բաներ կանխատեսելը, որովհետև ուրիշներն են նոր արարություն անում, ինչ-որ վիրուսներ են հայտնվում, քաղաքական փոփոխություն ունելում եւ այլն եւ այլն, հա, բայց դուք որպես ձեռներես պետք է ունենաք, այսպես ասած, ուղեցույց, նույնիսկ ես երբ եթե կասեի այդ կոմպասը, կողմնացույց, թե ինչ ուղղությամբ եք դուք շարժվում, ձեր երազանքը, որն է ձեր նպատակը, որն է դուք բիզնեսը ուր եք ուզում տանել, այդ շատ կարևոր է, թե ձեր մոտիվացիայի համար, ձեր թիմի մոտիվացիայի համար, ձեր նպատակների համար, որ դուք ասեք, դա ես ունեմ բիզնեսը 5 տարուց, 10 տարուց տանեմ, այդ ընթացքում հենց առաջի ամսի հետո, երրորդ ամսից հետո, վեցերորդ ամսից հետո շատ բաներ կարող փոխվեն ու շատ նորմալ է, որ դուք այդ ուղղությունը ինքներդ փոխեք, բայց առանց ուղղության բիզնես սկսելը ու աշխատացնելը ու առաջի քայլեր անելը բավականին դժվար է։ Լավ, ես ուզում եմ հիմա ձեզ ցույց տալ, եթե դուք հարցեր կամ մեկնաբանություններ ունեք, ու ես ձեզ արդեն մի փոքր տնային առաջադրանք եմ տալու։ Ունենք հարցեր, ամեն ինչ հասկանալի է, կամ մեկնաբանություններ, գուցե հիմա արդեն ձեզնից ոմանք ուզում են կիսվեն ձեր բիզնես գաղափարով, ձեր գուցե մրցույթին եք առաջարկել ես գաղափարը կամ ինչ-որ նոր գաղափարը ձեր մոտ առաջացել, գուցե ես կարողանամ ձեզ օգնել այս կտավը օգտագործելով։ Ընդհանրապես, ինչ կարծիք ունեք կտավի մասին, հավանեցիք ես գործիքը, ով չհավանեց, օրինակ, ով համաձայն չի կտավի հետ։ Սլավիկ ինչ-որ բան ա ուզում ասի, դա, ահա։ Բայց մենք ես չենք լսում ցավոք։ So no questions, right? Seems like I'm trying to convince them to ask me a question. Maybe you could work your magic, Mariam. Մեգոբրեբո, թուք եքնև այդ կիտխոյապի, այութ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 յ So if they don't have questions, I will just give them a little homework, if you're fine. Okay. Լավ, սիրելի մասնակիցներ, եթե հարցեր չունեք, իրոք ես անգամ մի քիչ մոտ տխրեցի, որ հարցեր չեք տալիս, որտեղ սովորաբար այս վարժությունից հետո մենք շատ հարցեր ենք լսում. Ես ձեզ կտամ փոքր տնային հազարարություն, տնային առաջադրանք. Ես ես սլայդերը ձեզ իմեյլով իհարկե կուղարկեմ, այլ ճիշտ կխնդրեմ Մարիամը ձեզ կուղարկի, հա, բայց վերցրեք ձեր համար այս կտավը, հա, ու փորձեք ձեր բիզնես գաղափարը մեջը լրացնել։ Դա կարա լինի տպած, դա կարա լինի, ուղղակի բլոգնոթ կարա գրեցնեք, սովորական թուղթ, հա, եթե տանը թուղթ ունեք, որ վերցրեք թուղթ, վրան գրեք արժեքային առաջարկ, հա, ու սկսեք լրացնել, որնա ձեր արժեքային առաջարկը, հա, եկեք հիշենք, սա զբոսաշրջիկների համար նոր բացահայտումներ, պատմության բացահայտում, բնության մեջ առողջ ժամանց, գեղեցիկ մայրամուտներ, հա, որնա ձեր արժեքային առաջարկը, կամ դուք ինչ-որ գուցե բնապահպանական
նախագծի վրա եք աշխատում, հա, ձեր արժեքային առաջարկը այն է, որ, չգիտեմ, ավելի քիչ պլաստիկ կհայտնվի բնության մեջ, ավելի քիչ պլաստիկ կհայտնվի օվկիանոսի մեջ, հա, բնությունը ավելի առողջ կլինի, հաճորդները ավելի առողջ կլինեն, կամ գուցե դուք ինչ-որ սրճարան եք պատրաստվում բացել, ոնտեղ մեջը կլինի, չգիտեմ, առողջ սնունդ, կամ ինչ-որ նորարարական հայ վրացական խոհանոցի, հա, ինչ-որ խառնուրդ, այսպես ինչ-որ նոր բաներ, հա, որն է ձեր արժեքային առաջարկը։ Հետո, ու իհարկե սա մի նախադասություն չի, հա, սա մի ֆրազա չի, այստեղ կարող է լինի 5, 6, 10, այն ինչքան բան մտներով է գալիս, հա, այնտեղ վերադառնանք այն մյուս օրինակին, կրթական, հա, որն է ձեր արժեքային առաջարկը, որ տալ կրթություն, տալ նորարարական կրթություն երեխաներին վաղ տարիքից, սովորացնել ինչ-որ տրամաբանական մտածողություն եւ այլն եւ այլն, հա, կամ պար կամ շախմատ ընդամենը։ Հետո վերցնում եք ուրիշ թուղթ ու սկսում եք նկարագրել հաճախորդների սեգմենտները, ովքեր են ձեր ծառայություններից օգտվելու հիմնականում, հա, փորձեք գոնե 3, 4, 5 խմբերի նկարագրել, հա, իրանց տարիքը, սեռը, ընտանիքով են ճամփորդում, թե չէ մեծ առույց են, թե սովորական մարդիկ են, հա, այս ամեն ինչը փորձեք նկարագրել։ Հետո, ինչ հարաբերություններ եք իրանց հետ կառուցելու, հա, ինչ որ բան անվճար եք տալու, ինչ որ բան զեղչերով եք տալու, կամ նույն օրինակ եմ ասում, նույն ընտանիքից երկրորդ երեխան, որ գալիս է մեր մանկապարտեզ, 50% զեղչ է ստանում, հա, այս ամեն ինչը ձեր ձեռքում է, այս ամեն ինչը սահմանափակված է ընդամենը ձեր մտքի թռիչքով, հա, ինչ եք, չգիտեմ, ինչ որ բան եք նվիրում իրանց, փորձեք այս ամեն ինչը նկարագրել ու գաղափարներ տալ, նույնիսկ եթե ծիծաղալու է, նույնիսկ եթե ձեզ էլ աթվում սխալ բանը, գրեք, համոզված եղեք, սա ձեզ ոգեշնչի նոր մտքերի, մանավանդ ես գիտեմ ձեզնից որոշ մասնակիցներ խմբերով են, հա, դուք ունեք նաև թիմակիցներ, իրար հետ քննարկեք, գլուխ գլխի տվեք, հեռախոսով, այդ չգիտեմ, Viber-ով, Facebook-ով զանգեք իրար, քննարկեք, փորձեք ավելի իրականությանը մոտ գաղափարներ ստեղծելակերպել։ Հաջորդ, մի հատ թուղթ վերցրեք, վրան գրեք ճանապարհներ, դուք ձեր հաջողորդին ոնց եք հասնելու, Գովազդա, Facebook-ա, թերթիկներ են, ինֆորմացիոն կենտրոններ են, հեռուստատեսությունը, Բերլինի մետրոնա, էլի թանկա, էժանը, փորձեք ամեն ինչը գրել, ամեն գրած բառ, ամեն գրած նախատեսություն ձեզ ոգեշնչելու է, ավելի լավ, ավելի ճիշտ, ավելի ուրիշ բան գրելու ու ավելի իրականությանը մոտ դարձնելու ձեր բիզնես մոդելը, հա, ու եկեք ամփոփելով տեղափոխվենք դեպի ձախ, հա, ովքեր են ձեր հիմնական գործընկերները։ Հիշեք, կարող է բարեկամներ ունեք, ընկերներ ունեք, դասարանցներ ունեք, կարող է մեկը արդեն հյուրանոց ունի, կարող է մեկը արդեն գիդ է, կարող է մեկը տարածք ունի, կարող է այնտեղ, չգիտեմ, դուք ինչ-որ գարաժ ունեք կամ երկրորդ սեփական տուն ունեք, որը չի օգտագործվում, հա, որը կարող է ինչ-որ նպատակներին ծառայի, ինչ ռեսուրսներ ունեք ու ինչ գործողություններ պետք է անեք սա կյանքի կոչելու համար ու ինչը պակաս կարևոր չի, փորձեք ձեր մեջ պայմանավորվել, ինչ ժամկետով եք, ինչ տևողությամբ եք ձեր բիզնես մոդելը կառուցում, 3 ամիս, 6 ամիս, 1 տարի ու փորձեք դրա ֆինանսական մոդելը կառուցել այս ներքևի երկու հատվածները, հա, ծախսեր ու եկամների հոսքեր, որոնք են հիմնական եկամուտների հոսքերը, ոնց եք դուք փող աշխատելու, ոնց է փող մտնելու ձեր կազմակերպություն, ու մի հատ շատ կարևոր բան ասեմ, այստեղ խոսքը իհարկե շահույթը չի, մենք սա քննարկեցինք, խոսքը խնդիրը լուծելն է, այսինքն եթե ընկերությունը շահույթ է ստանում, դուք էլ սոցիալական ձեռներեցությամբ եք զբաղվում, այսպես social enterprise, դուք կարող եք այդ գումարը ուղղորդել էլի ներդնել բիզնեսի մեջ, դուք կարող եք այդ գումարով այլ սոցիալական խնդիրներ լուծել, այստեղ շահույթ ստանալը ինքնանպատակ չի, այստեղ ավելի շատ հարցերն է, թե ձեր նպատակը, ձեր երազանքը, դուք ինչ խնդիր եք ուզում լուծել, ու արդեն բիզնեսի գործունեության ընթացքում առաջացած շահույթը որտեղ եք ուզում ուղղորդել, հա, բայց մի վախեցեք, ոչ մի վատ բան չկա շահույթ ստանալու մեջ, ընդհակառակը դա ձեզ օգնելու է ձեր նպատակներին ավելի մոտ կանգնելու, հա, ու նույնը ծախսերն են,
փորձեք ավելի իրատեսական պատկերացում ունենալ ծախսերի մասին, որտեղից եք ինչի վրա եք գումար ծախսելու, ում հետ եք ինչ որ եկամուտը başkalı veya başkalı ha hara bir tüneri meç metnelu miyatelu kaki oynak verem de ka yen ta drenk et turist nerede zırmot galuyen et marşut kaneri var ort neriz o men kenar ketsin ka kam et vezio teranat me kenar neri var ort neriz inang tas haça horten verum ha real haça horten verum du kiranzin çekanelu işte asma işte nora kalıtsam işte o magari çekanum te այդ բերած գումարի 1%-ը, 3%-ը, 5%-ը իրենց վերադարձնում եք, դա արդեն դառնալու է ձեր համար ծախս, հա, կամ ձեր եկամուտը այդ չափով կրճատվելու է։ Էլ փորձեք ձեր մեջ մտածել շատ ավելի մանրամասն ու դա անել։ Այսինքն ձեր տնային առաջադրանքը ըստ էության 9% թուղթ գտնելն է, կարող եք սա իհարկե համբյուտերով էլ անել ու այս բոլոր հատվածները լրացնել։ Հա, էլ կարա գրեք, ջնջեք, բարելավեք, բայց մաքսիմալ փորձեք հասցնել իրականության ու համապատասխանության իմ կողմից այսքանն է։ Շնորհակալություն։ I guess we're over, right? Okay, մադլობა მეგობრებო, დასწრებისთვის კითხვებით შეგვიძლია შემდეგ ტრენინგზე დავსვათ, რომელიც შემდეგ შაბათს იქნება. So next Saturday we will meet again. დიდი მადლობა ყველას. დაგემშვიდობებით. მადლობა, შნარკა. მადლობა. Bye bye. კარგად.